ամենաթանկ ու հաճելի պահն է, երբ ես գտնվում եմ Նազենի լայվ ոդկասթի տաղավարում եւ ունեմ հնարավորություն շփվելու շատ խելացի, յուրահատուկ, տարբերվող ու շատ հայասեր ու հայկականությամբ ներծծված մարդկանց հետ։ Ինչու եմ ասում հայասեր, որովհետեւ հայ սիրելու համար պետք է լիարժեք ճանաչես ինքդ քեզ, քո ազգությունը իսկապես։ Եվ այդ ճանաչողության մեջ էլ ամբողջ ճանապարհն է։ Մենք գտնվում ենք շուտով Պահքի 3-րդ Կիրակին ընթառաջ, եթե չեմ սխալվում, եւ իմ այսօրվա հյուրն է իմ ամենասիրելի ավագ ընկերներից, հոգևոր աշխարհից, Սուրբ Զորավոր Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ, Արև երեխաներ հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Տեր Գրիգոր Քահանա Գրիգորյանը։ Բարի գալուստ Տեր Գրիգոր ջան։ Օրհնեցեք Տեր Հայր ջան։ Տեր Հայր, իհարկե դրա մասին հազար անգամ խոսվել է, բայց ինչու են հոգևորականին, եթե մանավանդ քահանա է, դիմում այս ձևով, օրհնեցեք Տեր Հայր։ Որպեսզի հոգևորականը իր օրհնությունը տա հայրական իր զավակին, հավատացյալին։ Այսինքն բարևից առաջ ողջունի ձևը։ Ողջունի ձևն է։ Մենք սկսեցինք օրհնությամբ, սա արդեն լավ է։ Ես ճիշտ նշեցի, չէ՞ որ մենք 3-րդ Կիրակիում ենք։ Այո։ Հա, արդեն Տնտեսի Կիրակին է։ Ինչ մենք պետք է տնտեսենք մեր մեջ, որպես հավատավոր, որպեսզի հասկանանք համ տնտեսի Կիրակի խորհուրդը համար հասարակ պահուց շրջանում իսկապես աճ ունենանք մեր մեջ։ Մեզ պահոցս առակները շատ կարևոր են մեր կյանքում ընդհանրապես, ասենք անառակ որդու առակը, տնտեսի առակը, որոնց մեջ բոլորս գրեթե կանք այս առակների մեջ։ Հաստատ։ Թե որպես անառակ որդի, թե որպես մեծ եղբայր, չընդունեց իր վերադարձած եղբորը, թե որպես տնտեսներ։ Տնտեսի Կիրակին ինձ համար կարևոր մի բան է, որ կարծես կամուրջ է ստեղծում երկրից դեպի երկինք, դեպի Աստված։ Ինձ համար տնտեսի Կիրակի խորհուրդը սա է։ Քիչ հիմքերն է դնում դեպի վերև դեպի արքայություն Հայաստանում։ Տեր Գրիգոր, հետաքրքիր բան ասացիք, որ տնտեսի Կիրակին կամուրջ է այդ երկու աշխարհների միջև, երևի այդպես կարող ենք դիտարկել նաև աղոթքը։ Յուրաքանչյուր աղոթք իր հերթին կամուրջ է։ Մեր ու մեր միջև, մեր Աստծո միջև, մեր աշխարհիկ եղելության եւ մեր հոգևոր տիպի մեջ, հա, որովհետեւ մենք ինչքան էլ չուզենանք, երբեմն տարանջատվում ենք։ Աղոթքն կարևոր շփումն է Տիրոջ հետ, խոսքն է։ Երբեմն գալիս են հավատացյալ ասում են, այսինչ բանի համար ինչպես աղոթեմ։ Ես մշտապես ասում, բացի հայրերից ավանդված մանրակարգ աղոթքները որ կան, ուղղակի խոսեք Տիրոջ հետ, բարձ խոսեք իրենց հետ։ Դե շատերը չգիտեն ինչպես խոսել, ու շատերը չեն կարողանում խոսել անգամ իրենց հետ։ Գիտեք, ամենակարևորը, որ իմանաս ինչ ես խոսելու եւ ինչ ես խնդրելու քո աղոթքի մեջ։ Իսկ պետք է խնդրել աղոթքի մեջ, Տեր Գրիգոր, թե պետք է ուղղակի գոհությունը հայտնել։ Գիտեք, տարբեր թե խնդրող աղոթքներ կան եւ թե փառաբանական աղոթքներ կան, սա տարբեր են։ Նայած քո կարգավիճակից։ Օրինակ, ես իմ աղոթքը մշտապես բացի կանոնական աղոթքները, ժամերգությունները, որ ամեն օր կատարում ենք եւ աղոթք բարձրացնում բոլորի համար, ես միայն խնդրում եմ, որ Աստված իմ հավատքը զորացնի, իմ զավակների հավատքը զորացնի, որպեսզի կարողանան որպես հայ քրիստոնյա զավակներ ծառայել երկրին եւ եկեղեցուն։ Իմ միակ խնդրանքը սա է, ուրիշ բան չեմ խնդրում, որտեղ Աստված ավելիով տալիս է, քան որ պիտի խնդրեի։ Դե դուք շատ շնորհակալ մարդ եք, սիրելի YouTube-յան դիտողներ, հեռուստադիտողներ, լսողներ, մերը ոդկաստ է, որը հնարավոր է լսել ոչ միայն YouTube-ում նայելով, այլև լսելով Spotify-ում, Google, Apple, Yandex podcast-երում, բոլոր հարթակներում, որտեղ կա ոդկասթը։ Եվ իհարկե իմ մեծագույն շնորհակալությունը Spin Agency-ին։ Սա մի թիմ է, որը կարողանում է ստեղծել ձեզ համար բոլոր հարմարավետ պայմանները, թե ոդկասթի, թե տարբեր հեռուստահաղորդման տարբերակների, թե YouTube-յան ձևաչափերում, եւ թե ձեր մարքեթինգային խնդիրները լուծել։ Մի խոսքով, բոլոր հնարավոր տարբերակներում կարող եք դիմել Spin Agency-ին։ Ես շնորհակալ եմ նրանց իմ թիկունքը ամուր պահելու համար։ Մենք Տեր Գրիգորի հետ անցել ենք երևի արդեն մի կյանք, եւ ինձ
բախտը ժպտաց այն վարքյանից, երբ մենք բացի իրար հերակա կամ գործի բերումով ճանաչելուց, Սուրբ Սարգսի տոները ձևավորելուց սկսվեց այդ գեղեցիկ ընթացքը։ Առաջին հանդիպումը, որ ես քեզ տեսել եմ, Ասեք։ հեռուստաընկերությունում էր։ Հանրային հեռուստաընկերություններ, Ես առավոտվա պիտի ծրագիրը։ խոստովանեմ, ես քեզ այդքան հերվից գիտեի եւ այդքան էլ բան չունեի, համակրանք չունեի։ Բոլորս ունենք թերություններ։ Եվ երբ որ եկա ինձ հրավիրել էիք, պարզ հիշում եմ նյութերի, թմրամոլների մասին հաղորդաշար էր։ Ես որպես իրենց հետ աշխատում էի, ինձ որպես հյուր էի կանչել։ 3 հաղորդում նկարեցիր առանց ընդմիջումների, առանց դադարների։ Դա Armenia TV-ում մարդկային գործոններ Տեր Գրիգոր։ Եվ ես այդ օրվանից ուղղակի սիրալեցի, ես ամտեղ ասում եմ, աղջիկ հրաշքա։ Ես այդ օրվանից սիրել եմ շատ։ Շատ զգացված եմ, Եվ շատ ուրախ եմ նաև, որ մենք միասին Երուսաղեմ եղանք։ Կանխեցիք իմ պատմությունը, հիշեցի մարդկային գործոնում շատ ծանր հաղորդումներ էինք անում եւ շատ օգտակար Armenia TV-ով ամենօրյա թոք-շոու էր եւ շատ սոցիալական հարցեր ենք բարձրացրել եւ լուծումներ ենք ստացել այն ժամանակ։ Ընդհուպ 17 թվականը, եթե չեմ սխալվում, 16 Հա, իհարկե ես մաշվեցի։ Շատ լավ արում եմ։ Վայ, մաշվում էի, շատ դժվար էր։ Օրական գոնե 4 հատ նկարում էի, 3-4։ Ես ներկա եմ եղել, 3 հաղորդում նկարեցիր։ Ես երրորդի մեջ էի, դրա համար սկզբից սպասում եմ ու առանց դադարի։ Իմ գրիմոր մեր դիմահարդար Էմման էր փրկում այդ իր սիրելի համեղ թթուներով, սուրճով ընթացիկ ու բաներ խավիար էր սարքում բերում էր ու 10 րոպեի ընդմիջումի մեջ ուղղակի ես արագ հասցնում էի փոխվել, արագ ինչ որ բան էի ուտում ու վազում էի։ Տեր Գրիգորի հետ իսկապես հետաքրքիր ուղի ենք անցել ու ամենաշատը ես էլ նրան խորապես ճանաչել եմ Երուսաղեմի մեր ուխտագնացության ժամանակ, բայց հիմա հարցս եմ էլի ուզում ձևավորել։ Տեր Գրիգորի ես ճանաչել եմ 2 Տեր Գրիգորի, նույն արտաքին ձևի մեջ 2 տարբեր մարդկանց, ու ոչ թե մեկը վատն էր, մյուսը լավը։ Երկուսն էլ հիանալի էին, ինձ համար էին եւ են, բայց մեկը շատ կազմակերպված էր ու շատ այն որ սթափ աչքով ամեն ինչ նկատող ճիշտ իր հոգևորի մեջ էլի խորը էլի հասկացող, բայց երկրորդ Տեր Գրիգորը անսահման խորություն ունի ու շատ յուրահատուկ թրթիռ ունի աշխարհի ու հավատքի նկատմամբ։ Եվ դա տեղի ունեցավ Մոնթեի ծնունդից հետո 8 տարի առաջ, երբ ձեր տան գեղեցիկ ընտանեկան միջավայրը համալրվեց երրորդ զավակով, որդիով Մոնթեն, որը դուք իմացաք, որ նա ունենալու է Դաունի համախտանիշ, երբ դեռ հղի էր Լիլիթը։ Եվ հետաքրքիր է, որ դա դարձավ ձեր հավատքի անկյունաքարը։ Մոնթեն, ես միշտ ասել եմ, փոխեց իմ կյանքը բոլոր առումներով։ Եվ դրական։ Մերն էլ։ Դրական առումով։ Եվ մենք շատ կապված ենք իրար հետ, ես ու Մոնթեն, եւ առանց իրար չենք պատկերացնում եւ ես միշտ ասում եմ Մոնթեն իմ հրեշտակն է կենթանի, ինձ հետ ապրող։ Մենք ամեն տարի նշում ենք մարտի 21-ը, որպես Դաունի համախտանիշ ունեցող մարդկանց օր, միջազգային օր է հաստատված, եւ նշում ենք յուրահատուկ ձևով, նախ ներկայացնելով փոքրիկ արևների երաժշտական ունակությունները, թատերային, շատ արվեստալի են նրանք։ Շատ ես առիթ ուզում օգտագործել եւ շնորհակալություն հայտնել քեզ։ Եվ բոլոր երաժշտական արվեստի աշխարհի մարդկանց, որոնք առաջին օրվանից եղել են իմ կողքին եւ անշահախնդիր իրենց նվիրումը եւ ծառայությունը եւ ներդրումն են ունեցել եւ շնորհակալ եմ, որ այս 21-ին էլ պիտի առիթ ունենանք տեսնելու եւ նշելու իրենց միջազգային օրը եւ ունենալու ենք նաեւ տեսահոլովակի պրեմիերա եւ սոցիալական տեսահոլովակի պրեմիերա։ Այ կպատմեք երգի մասին։ Երկար Երգը գրվեց Մոնթեն արդեն 8 տարեկան է։ 7 տարի առաջ Ավետ Բարսեղյանը հյուր եկավ ինձ Զորավոր եկեղեցի, այսինքն այցելեց, միշտ այցելում եմ, դուք էլ իր հետ այցելում եք, ես հիշում եմ նաեւ պատերազմի օրերին ձեր այցելությունները Անանյայի մատուր չեմ կարող մոռանալ, ես միշտ եւ 18 թվականին եւ 20 թվականին անընդհատ Քո Սոֆի գիշերով մնալ ամբողջ գիշերով մնացիք եկեղեցում հավատքի դա ես միշտ այդ օրինակը բերում եմ, այո, եւ ձեր նվիրումի համար նման այցերից մեկի ժամանակ 7 տարի առաջ
հավատը երբ որ եկավ եկեղեցի, Մոնթեն ինձ հետ էր։ Մոնթեի մասին ինքը չգիտեր։ Երբ որ տեսավ լուսանկարներն ունեմ այդ օրվա։ Եվ կարծում եմ 21-ին ցույց կտանք։ Իմացավ Մոնթեի կարգավիճակի մասին, խոսեցինք, գնաց։ Հաջորդ օր առավոտյան, որ դիկանգնեի աղոթքի առավոտյան, մի ծրար ձեռքը բաժաց իր կնիկով իր թղթերով եկավ ես գիշերը չեմ քնել ես Մոնթեի համար մի բանաստեղծություն եմ գրել որ կոչվում էր Արևի աշխարհ եւ հիմնական մեղ է այնտեղ որ ձեռքը դուր ամուր բռնեմ ես քեզ հետ եմ շատ հուզիչ էր ես որոշեցի քանի որ Մոնթեն դարձել էր սիմվոլ արև երեխաների որ դա պիտի լինի ոչ թե Մոնթեինը հատուկ այլ բոլոր արևներինը պիտի լինի եւ որոշեցինք որ դա դառնա երգը գրվեց մեր հայ աստղերը Սոֆին, Սոնան, Մարոն, Արամեն Պետրին, Էրիկը, Հասմիկը, Բաղդասարյան սիրով հոժարակամ ձայնագրվեցին եւ մնաց եւ դրամի պատճառով չէին կարողանում տեսալովակը նկարել եւ փառք Աստծո այս տարի կարողացանք նկարահանել գեղեցիկ մի ուրախ տեսալովակ է դարձել երկը ավելի գեղեցկացրել է կարծում եմ 21-ին բոլորս կվայելենք այդ երկի պատմությունը այսպես է ինձ դուր է գալիս առհասարակային որ արև երեխաներն այլևս ունեն իրենց համար ստեղծված երգ եւ դրա հիմքում հենց Մոնթեի պատմությունն է ու նրա լույս աշխարհ գալը հետաքրքիր բան է չէ արև երեխաները իրենցով արդեն ուրախություն են ապարգևում միջավայրին ովքեր շփվել են գիտեն փոխում են խոսում շատ համով են շատ ու տարբեր տեսակի կարող է լինեն մի քիչ ավելի մելանխոլիկ կարող են լինել շատ ակտիվ ու գործունյակ բայց ամեն դեպքում բարի են աշխարհի բարի երեխեքն են եւ շատ հավատ կա իրենց մեջ անբացատրելի մի հավատ կա իրենց մեջ եւ կապ եկեղեցուն քյուսին ոնց թե ամեն օր ինձ ասում է բանը ես քեզ հետ գալիս եմ Հիսուս պապիկի տուն եւ հետաքրքիր որ ես մեծ պահքի շրջան օրեր առաջ երբ որ Մոնթեն եկեղեցի եկավ իր համար անակնկալ էր փակ վարակույրը տեսնեի ինչի է փակ ինձ ասում է բացի չի կարելի բացել ինչի չի կարելի բացել ասում է բացի ուզում եմ Հիսուս պապիկին տեսնեմ ասում 8 տարեկան երեխային ինչպես բացատրես ինչի է վարակույրը փակ իսկ ինչու ենք վարակույրը փակում ես ասացի երեխային որ փոքրիկին որ մենք սխալ բան ենք արել չենք լսել ես պապիկը փակել է վարակույրը միջև մենք մեր սխալներ ես եմ ասում արել ասում եմ դու մայրիկին չես լսել ես իմ մայրիկին չեմ լսել ես Հիսուս պապիկի ասածները չեմ լսել հիմա փակել է մեր ժամանակ է տվել որ մենք ներողություն խնդրենք մեր սխալները ուղղենք հետո որ բացի որ մենք Հիսուս պապիկին տեսնենք արդեն ընդունեց ձեր շուրթերից որևէ ճշմարտություն նրա համար առաջնայինն է այդ բարձը որ կընդունի Տեր Գրիգոր ո՞նց են երեխաները հավատում զգայականով թե հասկացողությամբ որն է իրենց այդ կարծում եմ երկուսն էլ կան բայց առանց հասկանալու չեն կարող միայն զգայականով անել ամեն դեպքում պետք է չէ հասկանալ այո գիտեք եթե օրինակ Մոնթեի օրինակը բերեմ եթե ինքը տեսնում ենք միշտ որ աղոթք է անում եւ ասում է մերսի հայրիկ եւ ասում է դեմ սա զգայականով չի նա հասկանում է ինչ որ բան ու երբ որ ասում ենք ինչի համար նա բացատրում է թե ինչի համար է ինքը շնորհակալություն խնդրում Մոնթեի անունն էլ է դե ոչ պատահական ընտրված ձեր կողմից շատ պայքարող ես սիրում եմ Մոնթեին Ներոսին եւ որս միշտ ասում եմ որ չներվես եթե զավակ ծնվի ես պիտի Մոնթե դնեմ իր անունը որտեղ Թերոսին է տեսնում ամփոփված բոլոր հերոսներին Մոնթեի մեջ Դե հա, գիտեմ նրա բոլորին։ Տեր Գրիգոր, մենք պահոց շրջանում ես շատ հարցեր եմ ստանում, կապ չունի, որ ես կապ չունեմ, այսինքն դրա մասնագետը դուք եք, բայց ես դեմ չեմ, որ մարդիկ հարցնեն, ես հետո ուղղորդում եմ, էլի, հոգեվորականների դաշտ, շատ հարցնում են, ասում են, այ պատահական կերանք օրինակ, պաղպաղակ, օրեր առաջ կար նման դեպք։ Ես ինչ անեմ, ծոմը դադարեցնեմ, դե ես բացատրեցի, որ ինքը հիմա ծոմ չի պահում, պահք է պահում ծոմի վերջն է, դեռ կհասնի։ Ու պարզ է, որ
դե ասացի, որ պիտի չդադարեցնի։ Իսկ հիմա եթե լինենք ազնիվ, արդյոք սննդակարգը այդքան կարևոր է պահեցողության ընթացքում ազնիվ լինելու համար։ Այդ սննդակարգի խնդիրը չի, նայեք, միս ուտելը մեղք չէ, կաթ խմելը մեղք չէ, հա։ Սունկն էլ։ Այսինքն դրանով չի որ բանը պահոց օրերին ուղղակի մեզ ավելի զուսպ մնալու մեր մեղքերը հիշելու օրինակ հետաքրքիր մի բան կա մի երիտասարդ մտցեր վանականի մոտ եւ հարցնում է ինչ է պահքը հայր ասում է նստիր հիմա կասեմ քեզ եւ սկսում է հերթով պատմել երիտասարդի արած մեղքերը Ճողովուրը գլուխը կախում է ամոթից շփիտով ասում է լավ զավակս գնա ճաշիր Ինչ ասում եմ չեմ կարող ասում եմ ինչ ասում եմ որտեղ մեղքերս հիշեցի եւ էլ չեմ ուզում ճաշել Փուլ չի գնա էլի Սա է պահքը Եթե ուղղակի պատահական ինչ որ մի բան թույլ է տվել պահպարակ եկել կամ կաթ է խմել պետք չի դրա համար դադարեցնել հա լավ է որ չլինի բայց եթե եղել է պետք չի դադարեցնել պետք է ուղղակի շարունակել Օրինակ շատ են լինում դեպքերը, երբ որ պիտի գործուղումով դուրս գան ուրիշ երկիր, հա, որտեղ խնդիր կա սննդի կամ բան, երբ որ հարցում են չանենք, ես ասում եմ, եթե կա հնարավորություն պահեք, եթե չկա, սնվեք, մի փոքր սնվեք, հետո հետ կգաք ուրիշ մի բանի ձեզ կզրկեք կամ ավելի խիստ պահ կպահեք, սա։ Կարող է զղջումն է եւ մեղք չգործել, եթե պահ պահենք, բայց մեղքի մեջ լինենք, սա պահ չի։ Մի հատ տարօրինակ հարցնամ, էլի շատ մեծ մեղավորություն է, որ բարկանում ես։ Բարկությունը մեղք է։ Այդ շատ ահավոր բան է, երբ որ վենքենայեղեկին ես բարկանում ու ամեն օր։ Չեն կարող։ Տեր Գրիգոր ինձ Համբերությունը շատ լավ բան է։ Համբերությունը ինֆարկտի է տանում։ Գիտեք, ես ինքս բռնկուն մարդ եմ եւ շատ ժամանակ Աստված վերցրել եւ ականջտոլորել է հենց այդ պորտկումի համար, չհամբերելու համար, հա, իսկ երբ որ համբերել եմ, շատ բան շահել եմ, շատ։ Եվ կարևորը, որ կարողանաս, դες հետաքրքիր նորից մի բան եկավ, պատում առակ եկավ մտքիս, երբ որ մի մեծահարուստ մարդ է լինում, ամեն ինչ տնտեսում է եւ արդեն ուսում մտածել իր հոգու մասին, ասում մասին, իր փրկության մասին Ես սկսում եմ հարցնել մարդկանցից, թե ինչ պիտի անեմ ես այդ փրկությունը ունենալու համար։ Մեկը ասում է, պիտի ունեցվածքը ծախես բաժանես աղքատներին, մի մասը ասում է, պիտի հասարակության մի մասը տաս եկեղեցու շինարարությանը, ուրեմն ձեր վանականի մոտ ասում է, պիտի ապաշխարես եւ պահ պահես, որ հոգիդ մաքրես։ Ապաշխարում է, պահ պահում է, հոգին մաքրում է եւ նորից հարցնում եմ, բա հիմա ինչ պիտի անեմ։ Նորից ասում են, մի մասը պիտի բաժանես աղքատներին Մի մասը նույնիսկ ասում եմ պիտի տաս եկեղեցու շինարարությանը, նույնիսկ ձեր վանականի մոտ ասում եմ պիտի այնպես ապրես, որ ես մաքուր հոգիդ մշտապես էսով մաքուր մնա։ Իսկ հետո Սուրբ Հոգին քեզ կասի ինչ անես դրա համար։ Այսինքն եթե մենք մենակ բախքի ժամանակ պիտի զսպենք մեզ, այդ համբերություն ունենանք, չհայոյենք, չգիտեմ, չար բաներ չանենք, չբարկանանք, հետո բախքից դուրս գանք հաջորդ օրը սկսենք նորից սկսենք հայհոյանքից, չէ՞։ Արդեն իզուր է այդ կարասնորերը։ Տեր Գրիգոր Այդ բարկության պահը շատ բարդ պահ է, իհարկե շատ մարդու բախտ է բերում այս արագում, որ օրինակ ես պահեցողության մեջ եմ։ Ինչու, որովհետև ուզեմ թե չէ ավելի զուսպ եմ, բարձ է, ավելի մեղմ եմ, անգամ ուտելիքը դրան նպաստում է, լինենք ազնիվ։ Հիմա երբ որ դու ուտում ես միս, ավելի ագրեսիվ ես լինում, էներգիատ այլ կերպ է, ոչ թե վատ է կամ լավ, տարբեր ես լինում։ Եվ այո, կերակուրը կամ ալկոհոլային խմիչքի գործածումը լրիվ փոխում են մարդու վարքը, պահելաձևը։ Հիմա պահեցողության ընթացքում ասում են պետք է հրաժարվել հաճույքներից, չէ՞։ Բայց ես մեղավոր եմ։ Ահա, ինչ հաճույք։ Ես մեղավոր եմ, որ ես ոսպից հաճույք եմ ստանում նույն ձևով, ինչ եթե խմեմ ինչ որ մի գավաթ գինի սիրելի մարդկանց հետ։ Սովորական ոսպից իմ պատրաստած ընդունում եմ, համեղ եմ, ես պատրաստում, բայց այդ ոսպից հիմա ես Այսինքն ես պահեցողության ընթացքում իսկապես հաճույք եմ ստանում ամեն ինչից։ Ես պահքի ընթացքը իմ ամենաերջանիկ ընթացքն է։ Նայեք, հաճույք ասածը կարող ենք փոխարինել սեր բառով։ Փոխարինենք։ Սեր բառով, որտեղ եթե
մի բանի մեջ դնում ես սեր, դու վայելում ես դա։ Հա, ես վայելում Եվ եմ։ եթե նույնիսկ հոգնում ես, դաս նույնիսկ այդ ոսպով ապուրն ես արկում, չարչարում ես, դնում ես, չէ, բայց եթե սեր ես դնում դրա մեջ, դու արդեն վայելում ես այդ ամենը եւ նույնիսկ եթե ֆիզիկապես ես հոգնում, դա այդ հոգնություն չես զգում։ Սա ուրիշ մի բան է։ Հա, վայելում Սա եմ ուրիշ մի բան է։ գիրակիները, վայելում եմ նույն այս թեմայով տարբեր մարդկանց հետ խոսելը, Ես վայելում եմ եկեղեցում առավոտյան աղոթքի կանգնելը։ Դա ինձ համար ամենա հաճելի պահն է։ Ես ասում եմ դա հոգևոր հաճույք եմ ստանում, այսպես են։ ժամերգություն է։ Ժամերգ առավոտյան աղոթները, որոնք որ ավելի երկար են տևում եւ ես դրանից հաճույք եմ ստանում ուղղակի։ Ես երբ որ ուզում ես որ մի բան անում ես եւ սիրով ես անում եւ դու երբ որ մարդիկ ամեն մեկ իր աշխատանքին է, բժիշկը, չգիտեմ, իրավաբանը, քանդակագործը, ռեժիսորը, չգիտեմ, լրագրողը, դերասանը, հա, իսկ դու կանգնած ես իրենց համ գիտես բոլորը ասես հժուբեժա բոլորը գնում են ամեն մեկ իր գործին, իսկ դու սիրով կանգնած ես այսպես ու բոլորի համար մանավանդ հայրերը այնպես իմաստուն են գտնվել, մարդ չկա որ այնտեղ բաց մնա։ Եվ դու կանգնած ես բոլորի համար որպես հայր աղոթք ես անում Տիրոջը խնդրում ես։ Բոլորի համար։ Սա հաճույք է, դրանք տարբեր են։ Տեր Գրիգոր, դուք զորավոր Աստվածածին եկեղեցում ունեք հիանալի համայնք առանց բացառության, որը նաև ձեր ու ձեզ հետ աշխատող մարդկանց շնորհիվ է, որովհետև ի վերջո մարդն է ձևավորում իր միջավայրը, ոչ թե շենքը։ Չգնանք Տիրոջ կամքով, հաստատ։ Չէ, սնափառություն չի, ոչ էլ ես եմ ձեզ պատրաստվում շողոքորթել կամ բան, դա փաստ է ու այո Տիրոջ կամքով վստահաբար, թե չէ մենք որևէ մեկս ոչինչ չէինք անի։ Բայց ավելի ճիշտ եւ առանց միություն եք կոչում տղամարդկանց։ Ես էլի մեր հարցերն եմ ուզում բարձրացնել։ Բա տիկնանց միություն չենք անելու։ Լավ բան եմ ասում։ Տիկնանց միություն կա։ Հա։ Բոլոր եկեղեցիներում, գրեթե բոլոր թեմերում տիկնանց միություն կա, երիտասարդաց միություն կա, կիրակնյա դպրոց կա, բայց ես այս պայդրությամբ չգիտեմ, եթե կան թող ինձ ներեն, բայց միակ եկեղեցին է, որ ունենք հատուկ հենց առանց միություն, տղամարդկանց միություն եւ գիտես շատերին բոլորը կարող անձեր են եւ սա նաեւ քարոզ է իրենց ներկայությունը որովհետեւ քաղաքի մեջ հարգանք վայելող կայացած տղամարդիկ տղաներ երիտասարդներ եւ արդեն երբ որ գալիս են առանց վախի շապիկը հագած զորավի կանգնում են այնտեղ կամ քայլում են մասիվից միջև կենտրոն Արմենը, ինչ կարգին մարդ է։ Ես զորավոր եկեղեցու, ես հայ առաքելական եկեղեցու զավակ եմ, սա արդեն քարոզ է, քարոզ ձև է։ Իմ խոսացած կիրակները քարոզը 10-15 րոպե կարող է ոչինչ այդքան չասի, ինչքան իրանց ներկայությունը, որ 30 տղամարդ այսպես կողքի կանգնած ժայռ որպես կանգնած են ու ասում են, որ մենք եկեղեցու կողքին ենք, ու այնպեսի տղամարդիկ, որոնց քաղաքի մեջ հարգում եւ սիրում են, որոնց գիտեն, որ իրենք կայացած մարդիկ են այսօր այս քաղաքի մեջ։ Ես ճիշտ եմ ասում, ճիշտ եմ հասկանում, որ եթե վերաձևակերպեմ ձեր ասածը մեր լեզվով, կենցաղային էլի, այդպիսի տղամարդիկ չեն ամաչում խոնարհվել այն ուժի եւ տիրոջ առաջ, որը իրենց օժտել է ուժով, կարողությամբ, նաև իրենց լավ բարեկեցիկ կյանքով եւ այլն եւ այլն։ Ու ոչ թե չեն ամաչում, չեն վախենում ցույց տալ իրենց թուլությունը, որովհետեւ դա թուլություն չի, այլ ուժ է։ Ճիշտ է, որտեւ քրիստոնյան, չգիտես, ինչի ժողովրդի մեջ տպավորություն կա, որ թույլ մարդ է, առավել եւս տղամարդ։ Քրիստոնյան, առավել եւս տղամարդ քրիստոնյան, դա ամենաուժեղ տղամարդն է։ Որտեւ քրիստոնյան չի վախում մահից անուն Քրիստոսի առավել ուրիշ բան չկա եւ այս տղաները չեն վախենում այս տղաները ամենաուժեղ տղաներն են որոնք քաջաբար գալիս են ընդունել են Տիրոջը ընդունել են Քրիստոսին եւ քաջ տղամարդու պես քաջ քրիստոնյայի պես ծունկի են գալիս իրենց հոր առջև իրենց աղոթք անելու իրենց աղոթքի պատասխանը ստանալու համար քրիստոնյան ամենաուժեղ մարդն է Կարող է լինեն վաղկոտ քրիստոնյաներ, ես բան չունեմ ասելու, կան տարբեր մարդիկ, բայց ես խոսում եմ իրական քրիստոնյայի մասին, որ պիտի քաջ լինի։ Այնքան լավ եք ասել, հենց հիմա գրում եմ, գիտեք, չէ՞, որ հետո չմոռանամ։ Որտեվ սրանք մեզ թվում է խոսակցության մեջ խոսքեր են ասվում, ու մենք մոռանում ենք, որ խոսքով ձևավորվել է նաև մեր քրիստոնեության
հիմնական ակունքը, սկզբունքը։ Եվ ի վերջո ձևավորվել է աշխարհը մտքով, Տիրոջ խոսքով, Տիրոջ մտքով։ Երբեմն մինչև օրս վիճում են բանը արդյոք խոսքն էր թե միտքը, որը ձևավորվել էր արդեն, որովհետև խոսքը կարող է լինել տարբեր լեզուներով, ենթադրենք տարբեր հիմա տարբեր կերպ կարող են ընկալել, իսկ բանը հենց այն միտքն է, գիտակցական մակարդակում են գերգիտակցությունը, որը ստեղծել է աշխարհը։ Իհարկե, Տեր Գրիգոր, հիմա շատ են մոլորությունները, շատ։ Ես որ նայում եմ օրինակ երիտասարդներին մի քիչ անհանգստանում եմ եւ նրանց համար եւ մեզ համար, որովհետեւ մեղավոր չեն, այնքան ինֆորմացիա կա։ Ու մարդ չգիտի ոնց այդ Արիադնայի գծկի։ Գիտեք, խնդիրն ինչ է։ Մենք այս տարիների ընթացքին կարծես թե փորձել ենք ունենալ խելացի երիտասարդներ եւ այն կան շատ։ Բայց հատուկ ձևով այս խելացի երիտասարդներից, որոնք կարող է շատ լավ քիմիա իմանան, շատ լավ մաթեմատիկա ունենան, շատ լավ գրականություն, պատմություն կամ երաժշտություն։ Բայց շատերի մոտ, չեմ ասի բոլորի մոտ, որտեղ կան հրաշալի արժեքներ կրող երիտասարդներ, վերացած է հոգևոր հայրենիք, ազգային, հոգևոր եւ ամենակարևոր ընտանեկան բարոյական արժեքները։ Իսկ ինձ համար, եթե այս արժեքները երիտասարդը չի կրում, ինչքան ուզում է խելացի լինի, ինձ համար ինքը արժեք չունի։ Իր իմացածը եւ իր կարողությունը եւ չգիտեմ, իր գիտելիքները։ Իսկ ընդհանրական գիտելիք ու ընդհանրական խելք լինում է։ Չի լինում, չէ՞, այսինքն եթե ինքը կոնկրետ արմատ չունի։ Ես չեմ հավատում։ Մենք հիմա նույնիսկ եթե վերցնենք Ամերիկայի Միացյալ Նահանգները, իբրև օրինակ, ամենահասարակ ընդհանրապես կապ չունեցող Ամերիկայի հետ մեկին, երբ որ տալիս են քաղաքացիություն, այնքան են ֆետիշացնում, բարձրաձայնում, որ դուք դարձել եք այլևս Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի, որ դա մեծացնում, դարձնում են ինչ-որ երևույթ։ Եվ այդ մարդը այդ հավատով լցվում է եւ դառնում է այդ մեծ ահռելի երկրի քաղաքացին ու իր քաղաքացիությունն էլ է դառնում իր համար ազգության պես մի բան։ Ողնաշար են ձևավորում։ Դրա համար եթե մենք էլ կարողանանք այդ ազգայինը արժեքը ձևավորել, այդ էլ խառը ազգեր են, բա մենք կոնկրետ ավելի հզոր կլինենք։ Եթե կրենք այդ արժեքները, նախ միասին կլինենք, կսկսենք սիրել իրար։ Տեր Գրիգոր, շատ երիտասարդներ գտնում են, որ ազգային արժեքների մեջ խորանալն ու խրվել ընդհանրապես հետադիմական, ոչ նորաձև ու ծանր ինչ-որ բեռանպես մի բան է։ Ես չեմ կիսում այդ կարծիքը։ Ոնց կարող է ծանր հետադիմական լինի արժեքները, ոնց կարող է ազգային արժեքը ծանր լինի, հետադիմական լինի, հոգևոր արժեքը ծանր հետադիմական լինի, ընտանիքը չեմ կարող։ Դրա համար էլ հիմա բաժանություններն են շատ եմ ցավում։ Հոգևոր մարդիկ են քիչ, դրա համար շատ բնույթ տարբեր հոգևոր կառույցներ են արդեն գնում իրենց համար։ Մոլորվում են դե։ Էլի չեմ մեղադրում ոչ մեկին, բարդ ընթացք է։ Ես էլ 1000 անկյուններ եմ մտել դուրս եկել 1000 ձևով, մինչև հասկացել եմ իմ ունեցած իրական արժեքը։ Այստեղ հասկանալու հարցել է էլի, ոչ միայն ուղղակի ընտրության։ Բայց սիրելի երիտասարդներ, ես ձեզ ուզում եմ խնդրել մի բան։ Երիտասարդ ես ինձ էլ նկատի ունեմ, բայց մի քիչ ավելի փոքր, 20 տարով փոքրերին եմ դիմում։ Մի ամաչեք հարցնելուց։ Ամոթ բան չի։ Մի ամաչեք գնալ հոգևորականին հարց տալ։ Դա ավելի ազնիվ է ու ճիշտ, քան մնալ խավարի խարխափումների մեջ եւ կարծել, թե դուք գիտեք։ Մի օր մի ջահել տղա հետս երկար վիճում էր սովետական միությունից, խորհրդային տարիներից, ու այստեղ շատ կարևոր երկու կետ կար։ Ոչ պատմությունը գիտեր նորմալ, կիսատ պրատ, շատ վատ։ Ոչ էլ երբևէ ապրել էր այդ ժամանակահատվածում։ Լրիվ երիտասարդ էր։ Ու ես նրան ընդամենը մի քանի հարց տվեցի, պատմական, փաստական, որոնց բնականաբար պատասխանը չգիտեր, ու վերջում ասում եմ, նայր, դու ինչ որ մեկից լսել ես, որ այդ этаպը վատն է եղել,
Ու մոռանում ես, որ կա օբյեկտիվ իրականություն, ու վատի լավի մասին չի պատմական этап է, ինչից ինչ է ձևավորվել։ Երևանում քո այս կարևոր կոթողները ու յուրահատուկ պատմական դրվագները ոնց են ձևավորվել, նաև այդ գերտերության շնորհիվ։ Այո, ունեցել է շատ վատ ազդեցություն օրինակ հոգևոր կյանքի վրա, բայց միևնույն ժամանակ եղել է էս, որ տարբեր բաներ։ Այսինքն հաճախ միակողմանի են նայում։ Հիմա Տեր Գրիգոր, նույն կերպ հաճախ միակողմանի նայում են հայ առաքելական Սուրբ եկեղեցուն։ Որպես բան, թող եկեղեցին մնա իր դիրքում։ Այնց կասեք, ո՞րն է այդ դիրքը, որը շատ դեպքերում մեր հանրությունը չի կարողանում լիարժեք հասկանալ։ Եկեղեցին միշտ եղել է, մնում է եւ կմնա իր դիրքերում, միշտ կմնա ոտող եւ կմնա իր հոտի կողքին։ Սա միշտ։ Կարող է որ մենք լինենք այդ եկեղեցու մեջ, եկեղեցու մի անդամը, մենք չազատվենք, որտեղ մենք մի մարմին ենք բոլորս, եւ եկեղեցին միայն այդ քարե կառույցը չի, եկեղեցին այդ մենք ենք։ Երբ որ մենք միասին լինենք, կուր լինենք, փորձենք սիրել իրար, ամեն ինչ կատարյալ կլինի։ Մենք հասարակ մի բան չունենք եւ լավ կլինի, որ այս պահքի ընթացքին այս մելավոտքի մեջ հիշենք եւ խնդրենք Տիրոջ, որ մեզ սեր տա։ Որտեւ հայրերից մեկին հարցնում են. «Այ Աստվածածինը կույս մնաց թե չմնաց»։ Այ երրորդության մասին ինչ ասեք, հա, ոնց է Քրիստոս, հա, Աստված, ոնց է Սուրբ Հոգին Աստված։ Շատ հետաքրքիր բան է ասում։ Շատ լավ է որ սրանց պատասխանները իմանանք։ Բայց հայրենաց արդյոք սա ազդում է քո փրկության վրա։ Քրիստոս մի պատգամ տվեց։ Սիրեք իրար։ Սա է քո փրկությունը, սա է մեր փրկությունը լինելու։ Կարողանանք սիրել մեր նմանին, սիրել։ Եթե ընդունում ենք Հայր Աստծուն որպես Հայր, մենք ի Քրիստոս քույր եղբայր ենք։ Դե կարողանանք սիրել իրար։ Դե կարողանանք մեկի ցավով, վշտով, չգիտեմ, խնդիրով ապրենք, կարողանանք օգտակար լինենք իրար, կարողանանք ձեռք մեկնենք իրար։ Սրա մասին մտածենք։ Թե չէ հոգեորական ես բոլորը չէ որ ինձ սիրում են։ Բոլորի համար չէ որ ես լավն եմ, չէ։ Չէ։ Դուք բոլորի համար լավն եք, ուզես բոլորը սիրում են։ Մի օրինակ բերեմ։ Բացառության։ Իմ վրա բերեմ, որ ոչ մեկ չնեղանա։ Իմ հորը սիրում եմ։ Ինձ կյանք է տվել։ Բայց եթե նույնիսկ իմ հայրը վատը լինի։ Միթե կդադարեք նրան սիրել։ Խմող լինի, ինչ որ բանից կախում ունենա, հա։ Միթե ես պիտի հրաժարվեմ իմ հորից։ Իսկ հարևանի հայրը լավը լինի։ Գնամ ասեմ, որ դες դու լավը չես, դու մեղքեր ես գործում, դու իմ հայրը չես։ Իմ հայրը Պողոսի հայրն է, իմ հարևանն եմ ես ընդունում, ոնց կարամ։ Առավել մորը։ Կարաս փոխել։ Ես գիտեմ, որ իմ մայրը ամենագեղեցիկ կինը չի, չէ՞։ Ամենախելացին չի, բայց ինձ համար ամենան է ինքը։ Ես ոնց կարամ իմ մորը փոխեմ ուրիշի մոր հետ։ Իշքան էլ ուրիշի մայր ավելի գեղեցիկ լինի կամ ավելի խելացի։ Իմ մայրն է ամենագեղեցիկ եւ ամենախելացին։ Ես ծնվել եմ հայ, առաքելական եկես որպես զավակ Հայաստանում, իմ մայր եկեղեցին, իմ ազգային եկեղեցին հայ առաքելական Սուրբ եկեղեցին է։ Հոգեորական լինի վատ, այնտեղ կան վատ բարկով կամ վատ բարկով, սա կապ չունի։ Որտեվ հոգեորականը չի եկեղեցին։ Ինքը պատասխանատու է իր մեղքի համար, եթե մեղքեր ունի։ Բայց պետք չէ հոգեորականի մի բան տեսնելով, ես լինում ապա բարկացած եմ լինում։ Շատ մարդիկ կարող են գան, սիրուն գեղեցիկ զրույց անեն, հոգեոր բան ստանան գնան։ Մի պահ եկեղեցում հազար մի խնդիրներ կա, որ գալիս են մարդիկ բարկացնում են։ Եվ եղել է դեպք։ Բակում տեսել եմ երիտասարդ զույգերի իրենց ճիշտ ոչ ճիշտ պահվածքով, բարկացել եմ իրենց վրա, նեղված եկել եմ եկեղեցի։ Օրինակ ինչ էին անում։ Ինչ որ կանեն երիտասարդներ, չեմ ասում վատ բան են անում, բայց տեղը ճիշտ չեն ընտրում։ Բայց համբուրվելը վատ բան է, Տեր Գրիգոր։ Եկեղեցու բակում ես հետաքրքիր մի բան եմ ասում։ Երիտասարդներից մեկին, գիտես։ Այդ ծխելու հետ համաձայն եմ։ Ես որ տեսնում եմ բակում ծխողներին, խախտվում եմ։ Ես չեմ ասում, որ պետք չի իրար գրկեն եւ չպետք է իր համբույր տան, հա, բայց ոչ եկեղեցում։ Օրինակի համար ես դրան ասում, եթե դու ունենայր կամ ունես քույր կամ վաղ միսօր պիտի ունենաս դուստր։ Այդ որ գաս տեսնես աղջիկդ կամ քույրդ մի տղայի հետ, որ դա ասենք թե պիտի լինի ապագային իրամուսինը, եկեղեցու պատի տակ համբուրվում եք, ընդունես։ Դե հենց պատի տակ չէ, ձեր բակը մեծ է։ Լավ մեծ է։ Չի կարելի։
Հա։ Պիտի երկյուղ պիտի ունենաս Աստծուց։ Ես չեմ ասում այդ բանը, փառք Աստծո, ես հիմա համբերատար սիրով եմ ասում, որովհետև պատերազմից հետո ես միշտ կռիվ էի անում։ Այդտեղից համբերությունը սովորեցի։ Պատերազմից հետո ինձ մոտ փոխվեց, որովհետև չգիտեմ այդ երիտասարդը ով է, որովհետև չգիտեմ ինչ կռիվ է տվել, որովհետև չգիտեմ որտեղ է ինքը եղել, մի երիտասարդ։ Հիմա ես սիրով խնդրում եմ ուղղակի համբերատար, որովհետև չգիտեմ դիմացը ով է, որովհետև կարող է մի հերոս զավակ է, որ իր կյանքն է տվել, որ ես այսօր կենթանի եմ, հա, պատրաստ է այդ կյանքը տալու։ Ես խնդրելով եմ ասում, չեմ ասում վատ բան եմ, բայց խնդրում եմ երկյուղ ունեցեք Տիրոջից, սիրեք ձեր Տիրոջը, տեղափոխվեք ուրիշ այգի, այստեղ ձեր աղոթք արեք։ Պիտի իմանամ որտեղ ինչ անենալ է։ Չէ, համաձայն եմ, որ կան չափեր ու Եվ այդ ընթացքի նկա բարկացած ընթացքի կարող մեկը գա մի հարցով, ես բարկացած լինեմ, ասի, այս ինչ քահանա էր։ Ընտիր քահանա է, որը մարդ է եւ կարող է պորտկալ, եկեք այսպես որոշենք, մանավանդ որ հախուռն բնավորություն ունի, Տեր Գրիգորի հիշում եք, որ Երուսաղեմում ես, Տեր Գրիգոր, այ Տեր Գրիգոր, ինչ սիրուն ու համովորեր էին, ինչ ուրիշ մոլորակ էր, ուրիշ աշխարհ էր։ Եվ ձեզ ասեմ անկեղծ, ես այսքան տարի գնացել եմ եկեղեցի պատարակներին, պարտադիր մասնակցում եմ որևէ, այսինքն աշխատում եմ չլինի ճակերտավոր հարգելի պատճառ, որ ես չհասնեմ, հա, կիրակնօրյա պատարակին գոնե, եթե ոչ ընթացիկ ժամերգություններին, ու բայց ազնվորեն ասեմ, առաջին անգամ ես գիտակցեցի ով է հայը Երուսաղեմ գնալուց հետո միայն։ Ես իմ ուղեղում երևի այդ ամենայն նեյրոնային մակարդակում փոխվեց շատ բան։ Ես չեմ ասի, որ չունեի հարգանք ինքսիմ կամ իմ ազգի նկատմամբ, կամ չգիտեի արմատային ուժը, կամ չգիտեի մշակութային զորությունը, կամ գենետիկ ԴՆԹ-ի հիշողությունը։ Չէ, այդ ամենը կար ու գիտեի, թերություններն էլ դվում, բայց ես Երուսաղեմում երևի իսկական քրիստոնեությունը զգում ես քո մեջ, տեսնելով այդ նաև պայքարը, հայ հոգևորականի պայքարը իր այդ մի թիզ հողի համար, որը Երուսաղեմում է հենց ամենօրյա պատերազմը, ամենօրյա։ Չէ, այդ մոռանալու բան չի։ Իմ մոտ էլ շատ բան փոխել եւ շատ ուխտավորների մոտ խոստովանում են, որ իրենք եկել են որպես տուրիստ եւ գնացել են որպես քրիստոնյա։ Որպես քրիստոնյա եւ շատ շատերը ինչն էր կարող է այդ ուխտագնացությունների, որտեղ գալիս են ուղղակի ոչ համայնքային մարդիկ, տարբեր մարդիկ, որոնք ցանկություն են Երուսաղեմ տեսնում եւ հետ են գալիս եւ մեծ մասը մնացել է եկեղեցում։ Եվ շատ իրոք շատ դժվար էր։ Իմ առաջի այցի ժամանակ էլ երբ որ ես գնացի Երուսաղեմ եւ ինձ ասացին, որ կարող ես Տիրոջ գերեզմանին պատարակ մատուցել, ես ասում չեմ կարող, ես կեղտոր ժողովուրդ մեղքերի մեջ ես ոնց գնամ ու Տիրոջ գերեզմանին բանեմ պատարակ մատուցեմ։ Բայց հետո հասկացա, որ ես երբևէ այդքան չեմ մաքրվի, որ կարողանամ այդ պատիվ ունենամ այնտեղ, այնտեղ տալու պատարակ անելով պիտի խնդրեմ Աստծուն, որ մաքրվեմ այդ մեղքերից, սխալներից։ Տեր Գրիգոր, ինչ մեղք կարող եք դուք ունենալ, որ այդքան ձեզ այդ մեղքերի համար խարանեք անընդհատ։ Դուք իբրև հոգևորական եւ դուք իբրև հայր, որը Մոնթեի հետ մեծացնում է ու կյանքի նոր հնարավորություն է տալիս հարյուրավոր երեխաների։ Դեք մեղքը շատերը հիմա նաև սպարքի շրջանն ասում են, ես ինչ մեղք եմ գործել, որ պահպանեմ։ Վահե Բեգոյանը, բաց տեքստով, ասում է ես ինչ մեղք եմ գործել, ասած այսօր հենց այդ տեքստը, երդում եմ։ Չէ, ասում են ես մարդ չեմ սպանել, ես բողոքություն չեմ արել, ես չեմ հարբել, ես ինչ մեղք եմ գործել, աշխատում եմ, ապրում եմ։ Ահա։ Մեղքերը շատ են, մեղքերը մի հատ են մարդասպանությունը, բողոքությունը կամ հարբեցողությունը չի կամ թմրամոլությունը։ Բազմաթիվ մեղքեր կան։ Մենք ինքներս գիտենք, թե այդ մեղքն էլ չունենայինք, ունենք հրեշտակներ։ Բայց հաստատ մեզ դրանում չեն մեղադրի Տեր Գրիգոր, որ մենք հրեշտակ ենք, այդ շատ հեռու ենք։ Մենք դեռ հրեշի մեջ ենք տեղավորվում, այն տակին չենք ասել։ Ես ձեմ բանկար հոգեվերլուծող կամ հոգեբան Իրանը, որի հետ Երուսաղեմում Իրինա Ծատուրյանը։ Երուսաղեմում էին շատ լավ, մեզ ասում էր, ես ծիծաղաբուժություն եմ անում ձեզ համար։ Ուրեմն գիտեմ, եթե այն թե չէ թողները Տիկին Ծատուրյանը ինձ ասաց ծխելս չեմ թողում, որտեղ զգեստներս ափսոսում եմ։ Ասում եմ ծխել ինչ կապ ունի,
զգեստների հետ։ Ասма ծխել ես որ թողեցի թևեր կաճեն։ Ու սկսեմ ասма սաղ զգեստները կտրտել։ Այսինքն դա միակ մեղքն է, էլի։ Համապատմություն է։ Տեր Գրիգոր, քանի շահառու երեխա ունեք իրենց ընտանիքներով արդեն արև երեխաներ ՀԿ-ում։ Այս բայդրությամբ ունենք 220 գրանցված երեխա ամբողջ Հայաստանից, Արցախից, եւ ուրախալի է որ մեր կենտրոնը արդեն այնպիսի համբավ բառը մի քիչ բարձրագույն կհնչի ունի, բայց այսօր նաև ունենք երեխաներ, որ մեզ մոտ բերում են Վրաստանից։ Հայ երեխաներ, երկու ընտանիք ունենք, որոնք Վրաստանից մի ընտանիք արդեն հիմնովին տեղափոխվեց Հայաստան եւ մեկը շաբաթը 2 օրով գալիս են, փառատոներին մարտում գնում են։ Բայց մենք այս 7 տարիների ընթացքին կենտրոն մտել է 180 երեխա, այսինքն 180 դանի ամախտանշով երեխա կենտրոնի ծառայությունից 7 տարվա մեջ օգտվել է։ Ինչ է նշանակում կենտրոնի ծառայություն ասվածը։ Կենտրոնի ծառայությունն ասվածը մենք ունենք ֆիզիոթերապիստ, էրգոթերապիստ, լոգոպեդ, հատուկ վարքաբան, հոգեբան եւ հատուկ մանկավարժ։ Ունենք նաեւ արևային զանգակներ խմբակը եւ արևի թատրոն խմբակը եւ հիմա արդեն 1 ամիս է որ փոքր երեխաների համար երաժշտական թերապիայի խմբակ են բացել։ Այս ծառայություններից են որ ամբողջ տարին օգտվում են անվճար, մեր բանը դա է եղել, որ կենտրոն պիտի լինի անվճար, ի շնորհիվ մեր բայրարների եւ տարեկան 75 երեխայի են կարողանում ծառայություններ մատուցել։ 75 երեխա անվճար ամբողջ տարին ստանում է ծառայությունները։ Դե մեծ թիվ է իրականում։ Պետական աջակցություն բան չկա։ Ցավոք չէ, պետական աջակցություն չունենք, չենք էլ դիմել, բայց չկա էլ, որտեվ պետպատվեր կար, եթե չեմ սխալվում, 12-ից մինչև 16 պարապմունք է հասնում, որը շատ չնչին է։ Չնչին մի բան է, այսինքն այդ ամբողջը մենք մի ամսում ենք տալիս այդ 16 պարապմունք եւ այդ երեխաներին պիտի ամբողջ տարին աշխատես, որ արդյունք ունենաս եւ հարկասու այդ արդյունքները մենք ունենք եւ տեսանելի են ի շնորհիվ մեր բայրարների։ Իդեպ համբերության շնորհիվ է, որ մեր նաեւ մի բայրարի են գտել։ Հա։ Այո։ Չեք պատմելու։ Հա, նկատում եմ համբերության պահը։ Կարող է կանոններ չտալ։ Գիտեք, որոնց շնորհիվ նաև կենտրոնը այսօր մնում է, որտեվ մենք շատ բան վիճակի մեջ էինք։ Շենքից դուրս գալու։ Կենտրոնը պահելու։ 3 տարի առաջ էր ես եկեղեցումի Տեր-Վահան արձակուրդում էր։ Մի զույգ եկավ, մեծահասակ, որոնց Սպարտակ եւ Տիկին Հասմիկը, որ հետո դարձան ինձ ծնողի պես։ Ասաց ուզում եմ գաս տուն օրհնես։ Ես էլ մենակ եմ, եկեց հետո էծով օգնած։ Ասի կներեք չեմ կարող, մենակ եմ, եթե կուզեք մի լավ հոգեորական ասեմ գա։ Որոնց Սպարտակը միշտ հիմա ինձ երեսով է տալիս, ասում հիշում ես, ասում որ ասում մի լավ հոգեորական ուղարկեմ։ Ասեց ոչ, ասեց ես ուզում եմ որ դու գաս, ասեց։ Ասի եթե այդպես է մի քանի օր հետո, մտածեցի որ չի բան կմոռանա։ Զանգեց 2 օր հետո, ասեց երբ ես գալիս։ Ասեց տունը որտեղ է, ասեց այստեղ։ Իմ ամառանոցի ճանապարհն, ասի բայց երեկոյան պիտի գամ։ Ասեց լավ կսպասենք քեզ։ Ասի կարճ կգնանք, գնացինք, նստենք։ Հրաշալի մի հայեցի մարդիկ։ Նստեցինք, տունը օրհնեցինք, նստեցինք, Տիկին Հասմիկը քաղցավենիք էր պատրաստել։ Գերանք խոսեցինք, հասանք արևներին, արևների մասին իմացան։ Վերջում տատիկի պես իմացա, որ զավակներ ունեմ, մոնթեին ունեմ։ Իր թխված կարկանդակները, ոսկորյան կոնֆետներ դրեց, ասել կտոնես երեխեքին տերեր։ Սկյուրիկները համով։ Այո, եւ ոչ միայն։ Ես կարծրասեր չեմ։ Ես եմ։ Ինքը։ Շատ սիրո դուրս եկանք եւ ասված խոսեց։ Չէր ուզում, չէ գայր։ Եկար լավ մարդիկ էին, ծանոթացար, գեղեցիկ զրույց ստացվեց, հա, հանգստացար։ Զավակներիդ քաղցավենիք տվեցին, գնացին։ Սիրտդ շահեցին, վերջում էլ աջակցեցին։ Եվ վերջում, ասում էի, հաջորդ օրը Սպարտակը զանգում է։
դերել ասում եմ երեխաների համար որ ասում էր իրենք հաշվի համար ունեն, ասում եմ այո։ Ինձ ուղարկի ասում եմ, ես տղաներիս հետ խոսել եմ, ուզում ենք երեխեքին օգնենք։ Այստեղ արդեն ավարտենք այս խոսակցությունը, որովհետև ես գիտեմ, որ այդ տղաները ոչ մի կերպ չեն սիրում, որ իրենց անունը նշվի, մենք չենք նշում, բայց ասենք մեր անսահման շնորհակալություն է։ Ես նկատի ունեմ իմ Տեր Գրիգորի, նրա ընտանիքի, բոլոր մեր աջակիցների, մարդկանց, դա ունի համախտանիշ ունեցող ընտանիքների, անդամների, երեխաների, որոնք ստանում են այս թերապիաները։ Եվ ի վերջո նաև այն երկու ընտանիքի անունից, որոնք նաև մեկը արդեն այստեղ է տեղափոխվել, եւ մենք կարող ենք ասել, որ այս ծառայությունների մատուցումը տալիս է ուժ եւ ողնաշարային ամրություն այստեղ բնակվող մարդուն։ Ես հասկացա ուղղակի մառաքելությունը։ Դա ասված ինչ ուներ ինձ հետ նախատեսած եւ ուրախ եմ, որ ես հասկանալով եմ այդ առաքելության մեջ եւ ծառայում եմ իմ եկեղեցուն եւ ծառայում եմ Տիրոջ եւ ծառայում եմ Տիրոջ արևայինս զավակներին։ Ամեն։ Շատ սիրուն պատմություններ կան Տեր Գրիգորի սրտում, ուղղակի նա չափազանց համեստ է, խոնարհ եւ ամեն բան չի սիրում խոսել ու պատմել, ու ես հիմա ակցիաներով քաշում եմ նրանից տարբեր պատմություններ, բայց Տեր Գրիգորի ու Մոնթեի ու նրանց ընտանիքի մասին պատմությունը շատ սիրուն պատում է, որը կարող եք գտնել իմ YouTube-յան ալիքում, Հավատքի ուժը, որը իդեպ շարունակում ենք, շատ կարևոր է, եւ մենք Հավատքի ուժի այդ հատվածում անդրադարձել ենք թե Սուրբ Անանիայի մատուռին, որը գտնվում է Սուրբ Զորավոր Աստվածածին եկեղեցում կից, հենց իրար հետ են, որ քույրեր են էլ իրար պահող, եւ այդտեղ շատ լուրջ հրաշագործություններ են տեղի ունենում։ Տեր Գրիգոր, կպատմեք ինչեր եք տեսել այս ընթացքում։ Ոնց են եկել մարդիկ եւ ինչպիսին են դուրս եկել եկեղեցուց, լինի պատարագը, լինի զորավորը, թե Սուրբ Անանիայի մատուռը։ Դեք հրաշքներ կան եկեղեցում, ես ինքս երբ որ նշանակվեցի զորավոր եկեղեցի, անկեղծ ասած, ես մի անգամ հեռվից էի տեսել այդ եկեղեցին եւ այդ հրաշքները ինձ հետևում են գրեթե ամեն օր։ Եվ տեսնում եք այն ինչ որ ստեղծվեց այս տարիներին, դա Տիրոջ հրաշքով ստեղծվեց։ Հրաշքներ շատ լինում են նաև Անանիայի մատուռում։ Մենք մի քանի պատումներ ունենք քաղցկեղի հետ կապված, որոնք հրաշքով բժշկվել են։ Եվ մի ընտանիքի հետ ամներ պիտի չտամ, նաև որտեղ պիտի ճիշտ չլինի, դարձել ենք նաև հարազատներ։ Եվ կան այդ պատմությունները, կան այդ փաստերը եւ կան այդ հրաշքները, որ մարդիկ իրենց հավատքով եւ Սուրբ Անանիայի բարեխոսությամբ բժշկվել են, գտել են իրենց մարմնի եւ հոգու առողջությունը։ Դուք շատ սիրուն դեպք հիշեցրիք ինձ ու պատմեցիք Ամերիկայի Միացյալ Նահանգներ վերջերս գնում եք ու էլի տարբեր կառույցների հետ մեր արև երեխաների մասին խոսում եք, քննարկում եք եւ այնտեղ շատ աջակիցներ ունեք։ Տեր Գրիգոր, պատմություն պատմեցիք մի աղջկա հավատքի մասին, ինչպես էր իր աուտիզմ ունեցող երեխայի առողջությունը բարելավվել։ Կան ես մի քանի այդ պատմություններ եւ ընտանիքներ գիտեմ Միացյալ Նահանգներում, որոնք իրենց հավատքի շնորհիվ դեպ նաեւ քեզ շատ սիրում են երկրպագուներից են շատ ամեր պիտի եթե ես դուրս քեզ կասեմ ովքեր են։ Հա, կասեք անպայման, որ գնալիս լինեմ ծանոթանամ։ Եվ իրենց հավատքի շնորհիվ արել են։ Գիտես, աղջիկը որ պատմում էր, որ ինձ արդեն քույր է որպես հոգևոր, Տերը ես եթե գալիս է, եթե պիտի աղոթե, ես առանց ամաչելու, առանց բանի փողոցում էլ ծունկ էի գալիս, ասում եմ, ես աղոթք էի անում զավակի համար։ Եվ երեխային ես իմ աչքերով եմ տեսել, բժշկված մաքուր։ Եվ ես տեսել եմ, ինքս ոչ թե լսել եմ, իրականը տեսնեմ եւ Տեր Գրիգոր, Մոնթեի ծնունդից հետո ամենից ակներև ինչը փոխվեց ձեր կյանքում ու ձեր մեջ հենց։ Հավատքս, Տիրոջ հանդեպ վստահությունը եւ Տիրոջ սերը ամեն ինչ փոխվեց ընտանիքում, հարաբերություններ ընտանեկան, ջերմություն, սեր, նյութական, ամեն ինչ որ պետք է քեզ տվեց միայն սիրով, պահիր
այն մարդուն, այն արածին, այն գառնուկին, որն հանձնում եմ քո խնամքին, եւ ուրիշ բան չէր կարող լինել։ Եվ փոխվեց, եւ Մոնթեն դարձել է, ես միշտ ասում եմ, իմ հավատքի սանդղակը։ Որտեւ երբ որ ձեռքս տանում եմ մի սխալ բան անելու, Մոնթեն գալիս է աչքիս առջև։ Այդ մի Ես մատ, տեսնում եմ։ այդ մի մատ երեխան Այո, այո։ Հիշիր ով է ինձ ուղարկել, եւ ինչ է ուղարկել։ Եվ ինչ առաքելություն ունես, եւ նաեւ հիշիր այս սկենը պատիվը դա արժեքը։ Սիրուն բառեր եք ասում, չէ՞ որ հիմա այդքան Փոխեց։ Իհարկե հասկանում եմ ես, թե սքեմի արժեքը, թե քանայության աշճանի արժեքը, թե շնորհի բանը արժեքը, բայց մի տեսակ ուրիշ խորությամբ։ Ուրիշ մի բան ստացվեց, ամբողջովին շրջվեց։ Ամբողջովին շրջվեց։ Փոխեց, փոխում է եւ ուրախ եմ։ Տեր Գրիգոր, մեր հավատավորները շատ նուրբ մարդիկ են իրականում։ Շատ դեպքերում ես ուշադիր հետևում ու դիտարկում եմ էլի մարդկանց վարքագծին, նայում եմ, որ պատարագին գալիս են ամեն մեկը իր բեռով, բեռնավորված։ Հետո լավ իմաստով դատարկված ու արդեն լցված սրտով դուրս են գալիս։ Բայց շատ դեպքերում նրանցից յուրաքանչյուրը կախված է ոչ միայն իր հավատից ու Աստծո զորությունից ու ողորմությունից, այլև այն միջնորդից, որը քահանան է կամ հոգևորական մեծ առում։ Ձեզ մոտ Սուրբ Զորավոր եկեղեցի չեն գալիս օրինակ հենց ձեզ համար, որովհետև կապվել են, որովհետև այդ զգայական նրբությունը կա, որ ձեզ վստահում են ու գիտեն, որ չեն ամաչելու, սխալի կամ ցայթակումի համար։ Սրանք տարբեր բաներ են։ Լավ է, որ հոգևորականը լինի իր հոգևոր կարգավիճակի մեջ եւ օրինակ լինի ինքը եւ իր ընտանիքը նաեւ։ Բայց իշքան էլ հաճելի է քեզ, որ համայնքդ կապված լինի քեզ հետ, բայց ես չեմ ընդունում, որ համայնքը կապվում է հոգևորականի հետ։ Որ հետո չունենա Համայնքը պիտի կապվի եկեղեցու հետ, որտեղ դա հետո բաժանում շատ դժվար է լինում։ Օրինակ, երբ որ ես ծառայում եմ Մոսկվայում, շատ լավ համայնք կար այնտեղ։ Բայց դուք Մոսկվայում ծառայել եք, դեռ Այո, 3 տարի։ Որտեղ։ Մոսկվայում, Սուրբ Հարություն, եկեղեցում ազգայնավինք։ Վաու։ Վագանքսկի գերեզմանատան։ Հա, շատ լավ սիրուն տեղ իրականում։ Շատ լավ։ Եվ շատ դժվար է, գիտեք, հոգևոր ծառայությունը զինվորական նման է, երբ որ եթե պետք է այստեղ, պիտի գնաս այնտեղ, եթե պետք է այնտեղ, պիտի գնաս այնտեղ։ Եվ սիրով հոժարակամ ինչ որ կարգադրություն էլ որ եղել է, հոժարակամ արել եմ, որտեվ ուխտել եմ, որ պիտի ծառայեմ, կապ չունի։ Մոսկվա կլինի, Երևան կլինի կամ ուր կլինի։ Եվ շատ դժվար էր բաժանումը դրա համար։ Կապվել եք արդեն։ Կապվածությունը շատ դժվար էր։ Բայց հիմա արդեն զորավոր է, եւ չեմ ուզում դու կարող ես կապվել, բայց այնպես պիտի անես, որ կապվի եկեղեցու հետ։ Եվ ես ուրախ եմ, որ հիմա այնպես եմ անում, որ իրենք կապվեն զորավորի հետ, որ ես այնտեղ լինեմ, չլինեմ, իրենք պիտի զորավոր համայնքը պիտի լինի այնտեղ։ Սխալ կլինի, որ տեղափոխվես ամենքու հետև ֆիզիկա, սա ճիշտ չի։ Ու փոխեն շապիկները։ Ճիշտ չէ։ Գանելի դառնան Դա ճիշտ չի, ես չեմ ընդունում եւ ես ուրախ եմ, որ մերոնք այդպես չեն, մեր մոտ այդպես չի։ Իրենք զորավորից են։ Դեր Գրիգորը կլինի այնտեղ, ուրիշ մեկը կլինի։ Իրենք պիտի լինեն տվել հոգևորական կողքին զորավոր, այնտեղ զորավորի ուժը այդ համայնքի մեջ է, համայնքը պիտի մնա իր տեղում։ Գիտեք, Տեր Գրիգոր, ես միշտ մտածում եմ, օրինակ լինես ուղղակի։ Հա։ Եվ գայթակղություն չլինես ինձ համար, շատ կարևոր է։ Հա, լավ բան ասացիք։ Ես մտածում եմ, որ ինչու էին ժամանակին արքաները ու թագավորները ամեն ինչ փորձում անել, որ իրենց թագավորությունում լավ լինի։ Խոսքը արդարացի արքաների մասին է, եւ որոնք ունեին կարողություն, էլի մտքի, ոգու, կամքի։ Եվ ինչու են հաճախ աշխարհիկ դեմոկրատ աշխարհում նախագահները ոչ միշտ փորձում ներդրվել իրենց երկրում, այլ շատ դեպքերում տանում են իրենց հետ, որովհետև գիտեն, որ ժամանակավոր են այդտեղ։ Իսկ թագավորը դիտարկում էր այդ թագավորությունը որպես իրենը եւ չէր ենթադրում, որ ժամանակավոր է, բացի մահից, էլի։ Հիմա ես մտածում եմ, օրինակ, երբ որ հոգեվորականը նշանակվում է այս եկեղեցում, իր տամպես ներդրվում է, չէ՞։
ամեն քարի վրա, այ դուք Ես կարող եմ խոսել այգին իմ բարեկարգեցիք, այդ ամբողջ տարածքը դարձավ միած շնչող աշխարհ։ Ես գիտեմ, որ ժամանակավոր եմ Հա։ այդտեղ, հա։ Դեռ մի օր կարող է վաղ, մի տարի հետո, 5 տարի հետո զգան, որ ես պետք եմ ուրիշ մի եկեղեցի կամ ուրիշ մի քաղաքում։ Ես ժամանակավոր եմ այդտեղ։ Դա չի նշանակում, որ ես այդտեղ մի գործ չանեմ եւ կիսա ասեմ, չէ, միայն իմ մասին մտածեմ ու վերջ չէ։ Ես ժամանակավոր եմ տվել եկեղեցուն, բայց ես հայ եկեղեցու զավակ եմ, հայ եկեղեցու հոգեորական եմ, իսկ հայ եկեղեցին միայն զորավոր եկեղեցին չի։ Ես հիմնովին հայ եկեղեցու զավակ եմ, հայ եկեղեցու հոգեորական եմ։ Սոր զորավորում եմ, այդ զորավորը այդ եկեղեցու մի մասնիկն է, մի կտորն է, մարմնի մի մասն է, մյուսը։ Ես հիմնովին ինձ զգում եմ հայ եկեղեցու որպես հոգեորական։ Ես հիմնովին ուղնուցուցով հայ եկեղեցու հոգեորական եմ, անշահախնդիր նվիրյալ։ Աստված մեծամտություն չանի։ Ես երբեք ինձ ժամանակավոր չեմ համարում, որտեվ ժամանակավորը մեզ եկեղեցում։ Բայց ես մինչև իմ կյանքի վերջ գլուխս կա խոնար ծառայողն եմ հայ եկեղեցու, ինչ էլ որ լինի։ Տեր Գրիգոր, երբ Մոնթեն ծնվեց, ինչը ձեզ դրդեց ու պատճառ դարձավ, որ դուք գնաք հատ տարբեր վայրերում, որփանոցներից մինչև ընտանիքներ գտնեք դա ունի համախտանիշ ունեցող երեխաներին, հասկանաք խնդիրը, պատճառը, ինչը ձեզ դրդեց։ Այդ դուք եք Մոնթեներ, կզբաղվեիք իր կյանքով, զարգացնեիք։ Ես սկզբից ուզում էի ճանաչել այդ երեխեքին, տեսնել, ընտրտուքներս սկզբից դրանում համար էր եւ չկար ցավոք, որտեղ փակ էին պահում շատերը մանկատներ գնացինք, բայց հետո հենց այդ առաքելությունն էր։ Ես մի անգամ կարծեմ անցած հաղորդման մեջ էլ խոսել եմ դրա մասին։ Ես խռովել եմ Տիրոջից։ Ես ասել եմ դրան, այո, սկզբից ես հրաշքի էի սպասում։ Ես գիտեի, բայց ես վստահ էի, որ հրաշք է լինելու։ Եվ շաբաթը մի քանի անգամ նաև սաղմոսավանք էի գնում քրինքի համար։ Ինչու հենց այնտեղ։ Սիրում էի ուղղակի չգիտեմ։ Բայց հրաշք եղա, բայց ես դա չհասկացա, որ դա հրաշքն էր։ Հրաշքը արդեն եղել էր։ Բայց ես իմ մտքով ոչ հոգևոր աշխարհի մտքով չէի հասկացել դա, որ հրաշքը արդեն կատարվել է։ Առաքելությունը արդեն սկսված է։ Ես մարմնական երջանկությունն է եւ ֆիզիկական այդ հրաշքին էի սպասում, իսկ դա չէր։ Պապանցվել է, չէի ստացել պատասխանս իմ կարծիքով, աշխարհիկ էլ մտածումով չէի ստացել պատասխանը, բայց պատասխանը ստացել եմ։ Եվ հետո Աստված խոսեց, հրաշքը եղած է զավակս։ Հրաշքը քո ձեռքում է արդեն, հրաշքը արդեն ունես։ Առաքելությունը սկսված է, մեծ պատիվը քեզ տրված է, աշխատանքը եւ հատուցումը մեծ քեզ տրված է։ Ո՞ւմ սկսի աշխատել։ Ես ներողություն խնդրեցի Տիրոջից, որ չէի հասկացել իրան եւ հոգեվոր լինելով հանդերձ փորձում էի աշխարհիկ հրաշք տեսնել։ Ես սկսեցի աշխատանքս եւ աշխարհիկ հրաշքն է լինում։ Մոնթեին տեսել ես դու։ Ոյ, քաղցր, շատ խաղաղ է։ Հարկասու ամեն ինչ կատարյալ է իր մոտ։ Իր տարեկիցներից չափ մտային կարողությունը դեռ չկան, որտեվ օրորի ինքը զարգանում է, ինքը աշխատում է, իր մասնագետներն աշխատում են, եւ դա ենք ունենալու եւ ունենք եւ Սուրբ Անանիայի բարեխոսությամբ Սուրբ Անանիայի մատուրում էր կատարած աղոթների շնորհիվ մենք ունենք այդ հրաշքը։ Եկեք այսպես ասենք, Մոնթեն ուղղակի ապրում է անշտապ, ինչպես որ բոլոր արև երեխաները։ Օրինակ ժամանակակից աշխարհի ամենամեծ ծանր բեռը այս շտապողականությունն ու քաոսն է։ Իսկական քաոսը այստեղ է։ Ես չգիտեմ, որ քաոսից է Աստված ստեղծել երկիրն ու երկինքը ու աշխարհը,
բայց որ հենց հիմա մենք գտնվում ենք քաոսի մեջ, դա փաստ է։ Ու խոսքը միայն պատերազմների կամ տարբեր այլանդակությունների կամ խայտառակ թշնամանքի մասին չէ իրար նկատմամբ, այլ մարդը ինքը իր ուղեղում, եթե բացենք ինչ որ մի ամենատես աչքով մտնենք ուղեղի մեջ ու տեսնենք ինչ խայտառակ բան է տիրում, մարդիկ չեն կարողանում անգամ լսել դիմացինին մի ամբողջական ասված նախադասությունը Տեր Գրիգոր։ Ու այս արագությունը արհեստական մեզ պարտադրված կամ այս ճակերտավոր կատարելապաշտությունը, որ ես նայում եմ բազմա ընդհանուր ընտանիքի մայրերին, երեխաներին, որ պետք է ամեն ինչ հասցնեն, տանեն, դպրոցներ, չգիտեմ 1800 հատ լեզու, այս այն ու համել է տարանքում գեղեցիկ բլոգ նկարեն, համել լինեն գեղեցիկ խնամված, համել ու մենք ռոբոտ չենք։ Ես երեխա չունեմ, այդքանը չեմ հասցնում, բայց այդ խեղճ մայրերը ոնց հասցնեն անկախ տարիքից իդեպ։ Ու հասկանում ես, որ հենց արև երեխաները երևի ճիշտ ձևը գտել են ապրելու անշտապ իրենք իրենց տեմպո ռիթմով հարմար չի հարմարվի նույնիսկ դուք եք նրանց հարմարվում ամեն օր տանում եք դասի Մոնթեին չի գնում առանց ձեզ դասի դժվար առանց ինչ չէ որտեղ ասում շատ է կապված ինձ հետ բոլորին սիրում եմ բայց ինձ հետ ուրիշ ձև ուրիշ հարաբերություն է մեր մեջ չգիտեմ ուրիշ մի կապ կա մենք իրար հետ ինձ հետ ամենտեղ եւ ես իր հետ ամենտեղ բայց առանց ինձ մի քիչ դժվարություններ կան Տեր Գրիգոր ջան, մենք վերսկսել ենք համի ուժը, կասեք ինչ կարելի է իրար հետ համով բան պատրաստել համի ուժի շրջանակներում, ոնց սիրում ուտել։ Ես սիրում եմ ուտել, անկեղծ եմ ասում։ Նորմալ, մեր դասարանցի։ Սիրում եմ։ Ինչ ենք ուտելու։ Ես ձեզ ասել եմ, որ մի օր մենք հանդիպենք մեր ամառանոցում։ Սիրո, ոյ մեծ սիրո։ Շատ գեղեցիկ եւ ինչ ուզենք կարանք պատրաստենք։ Եվ համի ուժ նկարենք։ Հին ավանդական դուք արմատներով Ես արմատներով մուշ եւ վան ավելի որ հետ եմ գնում։ Տեր Գրիգոր, ինչու դարձաք քահանա։ Մայրս ուզեց։ Մայրս ուխտեց։ Լավ բան է ուխտել։ Իսկ ինչն էր պատճառը։ Միշտ ինչ-որ բան լինում է։ Ինքը եկեղեցում երբ որ հղի էր եղել, ուխտեր արել, որ եթե տարազավակ ունենա, կնվիրի Աստծուն։ Եվ կնվիրի Տիրոջը։ Եվ միշտ ասում ենք, որ եկեղեցում չէր հիշում, ինքը ասում էր, որ միշտ աշտարակում էր։ Եվ մի օր ես ու քույրս, եթե բոլոր եկեղեցիները փորձեցինք մամային ման տալ, որ գտնենք այն եկեղեցին, որտեղ պարզվեց, որ Ուշի Սուրբ Սարգիս եկեղեցում է ուխտ արել։ Զորավոր եկեղեցի է։ Այնտեղ որ այդտեղից սկսված։ Մորս ուխտն է եւ ես մնացի իր ուխտի մեջ եւ ուրախ եմ դրա համար։ Ինչ հետաքրքիր բան է էլի, որ տանը մի հոգի հավատավոր լինում է, ճիշտ ուղին հարթում է բոլորի համար, բայց հետո դա դառնում է այնքան սիրուն մի միջավայր ու չի մնում էլի այդ մի հոգու ուսերին ընտանիքի հավատք պահելը, որտեվ հետ խորհրդային տարիներին հայկական ընտանիքներում հիմնականում այդ բեռը տարել է մի հոգի։ Մայրը, տատը, նայած։ Մայրը շատ բան ազողաբերել, առավել ինձ համար իմ մայրը կարող ասել իր ամբողջ կյանքն է զոհաբերել ինձ համար եւ ես չել կարող այդ ամեն ինչը տեսնելով այդ իր տարածը իր դժվարությունները հա խնդիրներով չէի կարող չլսել եւ չնահազանգվել իրեն իսկ երբևէ եղել է որ ափսոսակ Տեր Գրիգոր ափսոսել կամ ընկճվեք կամ Բարկանակ ափսոսել որ հոգեորական եմ դառը չէ բայց եղել եմ պահեր երբ որ ասեմ շլավ կներ որ այս բան հոգեորական չլնեի եւ մեկի գլուխը հանգիստ ջարդեի ես փոխարեն կասեմ ինձ կներվի ես ձեզ հետ համակարծիք եմ մեկ պետքա դնել մի կողմ այդ շատ հարգալի հագուստը եւ հիշեցնել Այդպեսի պահեր ունեցել եմ, բայց որ հոգեորական դառնալ համար փոշմանեմ, չէ։ Բայց ես սիրում եմ, որ ձեր այդ բակային հախուռն բնավորությունը մեկը մնացել է։ Դե պետք է Տեր Գրիգոր, ձեր ասած քրիստոնյան այդ տկարը չի։ Դա նշանակում, որ պիտի արժեք չունենաս եւ եթե հոգեորական ես, եղել են դեպքեր, խոսել ես հանգիստ բացատրել ես, մարդիկ չգիտես, տագետ ձևով սկսում են խոսել քեզ հետ, պատկերացնել, որ հոգեորականը դու պիտի գլուխդ կախես լսես իրեն։ Դա չի նշանակում, որ եթե ես հոգեորական սքեմի մեջ եմ, դու կարող ես ինձ տրորել։ Համբերությամբ կանեմ, ես կլսեմ, եղբայրաբար քեզ կասեմ,
ամեն ինչ կանեմ, բայց եթե չես լսում, ես քեզ ուղղակի կբռնեմ ձեռքդ ամուր եւ կասեմ, որ իմ ձայնը է բարձր եւ իմ ուժն է տեղը, բայց ես թույլ չեմ տալիս ինձ եւ խնդրում եմ դու էլ թույլ մի տուր քեզ այդ անել։ Իհարկե դուք ձևավորել եք համբերություն հա ձեր մեջ։ Ես օրինակ ամուր չեմ բռնում ձեռքը ու միանգամից անցնում եմ պատերով ծեփելուն վարյանի դեմ։ Ինչ եմ դիմա, որովհետև այս երկար մազերը խափուսիկ են Տեր Գրիգոր։ Այ ես էլ նման խնդիր ունեմ։ Նայում են թարթիչա ինչ որ երկար մազ հագուստը ոչինչ։ Ոչ չեն ճանաչում։ Ու թհա, հենց այդ։ Ու նրանց թվում է որ պետք է տրորեն, չէ, եղբայր ջան։ Հարգելիս ոչ։ Չէ, արժեքները պիտի սահման դրանց 1-2 թողես, բայց դե չլինի որ տրորեն անստան, որտեվ վակը սկեմն է։ Քո մարմինը չեն տրորելու։ Այս սա պատիվը դիշ թողես ոնց տրորեն։ Եվ հոգեորական պիտի վախկոտ չլինի։ Չեմ ասում պիտի անշնորհ կլինի։ Դրանք տարբեր բաներ են, բայց երբեք վախկոտ պիտի չլինի։ Կա կերպար հոգեբորական աշխարհում ժամանակակից թե պատմական, որը ձեզ համար ուսուցիչ է, առաջնորդ է, մարդ, որից դուք սովորում եք ու սնվում։ Մի քանի հոգեորականներ եղել են ուսանողական տարիներից մինչև հիմա ինձ որ համարել եմ ուսուցիչ։ Հիմա պիտի անուն ասեմ, բայց պիտի մտածեք, որ ես իր թեման եմ դրա համար։ Ինձ համար Նավասարդ Սրբազանը ուժեղ հոգեորականի կերպարն է։ Մեծագույն սիրով միանում եմ ձեր ասածին։ Ոչ թե որ իմ առաջնորդը է, ուսանողական տարիներից եմ։ Կան հոգեորականներ, ինձ օգնել են շատ, ուսուցիչ են, հա։ Բայց ինձ համար Նավասարդ Սրբազանը հոգեորականի եւ հայ տղամարդու կատարյալ տիպարը ինձ համար ես անվախ ասում եմ ինձ համար ինքն է եւ ծնող է ինձ համար շատ լավ կլինեմ իր թեմու չեմ եղել սիրել եմ իրեն նույն ձևով ինչ որ հիմա եւ շատ ուրախ եմ որ այսօր իր մոտ եմ ծառայում եւ ինչքան որ կծառայեմ ինչքան որ կորոշեն որ իր մոտ կծառայեմ ինձ համար հոգեոր հզոր հայր է եւ կանցնեն տարիները եւ կտեսնեն այդ մարդու արժեքը եւ կխոսեն իր արժեքներից շատ էր արդեն։ Ես ցավոք չեմ կարողանում համոզել եւ նրան որևէ կերպ նկարահանել կամ բերման ենթարկել եթերի, որովհետեւ ափսոս են այն մտքերը, որոնք գոհարներ են ուղղակի։ Ես ինքս խոսել եմ, ասել եմ որ պետք է ինքը չի սիրում, իր արած գործի մասին չի սիրում։ Ես սիրում եմ մի անգամ իմ կայքում մի հոդված դրեց իր արած գործի մասին, ասել էին, մի անգամ զանգեց, շտապ հանիր այդ նյութը, ասում Սրբազան ախր, այլ շտապ հանիր, ասում իմանան մարդիկ գոնեն, ինձ պետք չի ասում ոչ մեկ իմանան, Աստված գիտի հերիք ասում, իմ գործի մասին պետք չի ոչ մեկ իմանան, այս տիպը, ինքը ետեք այդ իր այդ մարդիկ որ նայում են խրոխտ հայացքի մեջ, այնպիսի մի բարություն կա, այնպիսի մի հեզություն կա։ Երեսքին հետաքրքիր մի բան ասեց, ես մի անգամ երբ որ առանձին էի իր հետ, աղունիկների հետ բան էր անում, ոգևորված, որտեղ ես էլ սկզբից իրան այդ խորտ վախենալու դեմքով բան երկյուղ կար։ Եկել եմ տուն ասում եմ, չես պատկերացնի ինչ բարություն կա իր մեջ։ Ինձ հետաքրքիր մի բան ասեց։ Ասեց ինքը բարի մարդ ասաց այդ իր խորտ դեմքը տված է իրան, Աստված տվել է իրան որ պաշտպանվի ինքը։ Բավական։ Շատ խորը բան է ասել Երիցկինը։ Իմ ջերմ ողջույնները նաև Երից կնոջը։ Պաճպճում եմ։ Տեր Գրիգոր, շնորհակալ եմ, որ խոսեցիք Նավասարդ Սրբազանից, որովհետև երևի քչերը գիտեն, եթե ընդհանրապես որևէ մեկը գիտի, որ Սուրբ Սարգսի սիրո տոնը իր ամբողջությամբ ծաղկում կապրեց հենց նրա որոշմամբ, նրա աշխատանքով ու ոչ թե ընդդիմանալով Վալենտինին, մյուսին, երրորդին, չէ, այստեղ Սուրբ Սարգիսը եղել է միշտ սուրբ է, մեր շատ կարևոր ու հարված սրբերից է եւ պարզ է որ այդ խորհուրդը իր ուժով եղել է, բայց մի բան է ինչ է եղել եւ մի բանը ինչպես են դա նոր կերպ կարողանում ներկայացնել ու նոր կրակ վառելով մեր մեջ։ Ու ես քանի որ ակունքներում եղել եմ այսօրվա պես Էլիզայի հետ շատ երկար ճանապարհ ենք անցել բարևներս, հիշում եմ այդ ուղին ու անցյալ օրը հենց դա էի մտածում
որ ինչ հետաքրքիր է։ Մենք հիմա տոնում ենք Սուրբ Սարգսի տոնը, շատ սիրուն, հենց սկսում ենք Սուրբ Սարգիս եկեղեցու։ Հա, մեղմվեց, չասենք կորա։ Այդ գործերից մեղմվեց, գործերից մեկն է, որ տեսանել, որը ծածկել չէր լինի, բայց սա այդ մի բանն է։ Ու ինձ դուր է գալիս է։ Հետո սիրո տոնը թող տոնվի իսկապես մեր ձևով։ Հիմա ինչ որ մեկին եթե դուր չի գալիս իր խնդիրն է, բայց թող լինի ու տոնվի։ Հետո եղել են էլի բոլոր սովորույթները աղի բլիթից մինչև բան։ Ուղղակի պետք է մի հատ նորից նոր լույսով ընդգծել այն ինչը։ Բարեկենդանի միջոցառումները, շատ շքեղ։ Ազգային այդ արժեքները։ Տեր Պետրոսը ինչքան լավ է, պայծառ կազմակերպում, հիանալի։ Որ մեկին նշես։ Գիտեք, անշուշտ մեր հոգևորականները մարդիկ են։ Նույն մսից արնեց։ Տարբեր հարցերով։ Երբեմն բարկանում են մեզ վրա, երբեմն չափազանց համբերատար են, դա էլ կա, որ ճիշտն ասեմ, մեկ-մեկ ես եմ ներվայնանում։ Գիտեք, այդ խստությունը երբեմն պետք է։ Տեսեք, առաջ ես եկեղեցում, գիտես, խիստ եմ եւ շատ առաջ ծվիներով էին ընդունում։ Հետո փոխվեց եւ հետո այդ խստության շնորհիվ այդ խստությունը չենք անում ինչ-որ մեզ համար, այդ խստությունը անում ենք, որպեսզի Տիրոջ տանը կարգ ու կանոն լինի եւ տեսնում ես հիմա մանավանդ տաղավար տոները մեծ տոներին բանակային եւ հիմա մարդիկ շնորհակալ են, որտեւ եթե չլիներ այդ խստությունը Տիրոջ տանը այդ կարգ կանոն չէր լինի, դա պետք է չափի մեջ պետք է ամեն ինչ եւ սիրով այդ սիրովը կարեւոր է Տեր Գրիգոր եթե որտեւ իմանում ոչ թե քո ամբիցիաների համար այդ խստությունը Տիրոջ տան մեջ կարգ ու կանոն ունենալու համար է։ Մի օր միտեղ մի կին գլխաբաց մոտեցել էր խորանին, այ լավ չեմ հիշում, հաղորդություն էր ուզում ստանալ, թե պարզապես մոտեցել էր օրհնություն ստանալու, թե հարց ինչ որ բան կար։ Եվ ես հիշում եմ սարկավակներից մեկը այնքան կոպիտ նրան սաստեց գլխաբաց լինելու պահը։ Կանոնը կանոն է, մենք պիտի պահենք։ Ռուս ուղղափառ եկեղեցում չեն թողնի անգամ բան տաբատով մտնել, լինենք անկեղծ։ Ամենատուրիստական զբոսաշրջիկության կենտրոն համարվող Սուրբ Պետրոսի տաճար, դու չես կարող մտնել ոչ հարիր հագնված, ասենք եթե բաց է քո դեկոլտեն կամ ուսերը, չեն թողնի։ Ուղղակի այդ խոսում ենք զբոսաշրջիկների մասին անգամ։ Եվ մենոնք սիրով լուր կհնազանդվեն այդ ամեն ինչին։ Ու ես, հա, բոլորս անխտիր կերպով։ Ու ես կողմ եմ, որ մարդը անպայման իմանա իր եկեղեցու կանոնը, դա տարրական ձեր ասած հարգանքի հարց է նախ իր նկատմամբ։ Բայց այդ օրը այդ ինքան լարվեց այդ կինը, ես հիշում եմ, ու հետո ես նրան բացատրեցի, որ մի լարվեք, սա ձեր անձի մասին չէ, այնքան պատկերացնում եք օրական քանի 100 հոգու են ասում նույն բանը։ Եվ վատ է, որ մենք չգիտենք, այսքան տարի անց դեռ չգիտենք։ Լավ խորհրդային միությունը փլուզվել է, երբ անցել ենք քանի տարի, 3 տասնամյակից ավելի, եւ մենք դեռ չգիտենք տարրական ձևը, պահելաձևը, շատ դեպքերում, էլ չեմ ասում, պատարակն ամբողջությամբ։ Մենք գիտենք, ուղղակի չենք ուզում անենք։ Նեղություն չեք ուզում տալ։ Չէ, մարդիկ չեն ուզում անեն, չեն ուզում այդ օրենքները, այդ կանոնները կամ այդ երկյուղը Տիրոջ տանը պահեն։ Այնպես չի, որ իրենք չգիտեն դրա մասին։ Գիտեն, ուղղակի ուզում են անալ այն ինչ որ իրենց պետք է, իրենց հաճելի է։ Ես հիմա եղանակները պիտի տաքանան եւ խնդիրները պիտի նորից լինի։ Հա։ Եվ որ ասում ես ինչի՞ն է, հետաքրքիր մի բան կա էլի հայրերից ասեմ։ Երբ որ կարճ տաբատի համար, հա, հոգեորականը արգելում է մտնել եկեղեցի։ Ասում է ինչի, եւ միշտ ասում են, Տիրոջ համար ինչ տարբերություն, շորտիկով ես, հա, կարճ տաբատով ես կամ երկար տաբատով ես կամ սպորտային զգեստով ես կամ չգիտեմ։ Մեծ տարբերություն, որովհետեւ ես երբ որ ծնկում եմ, չեմ ուզում նայել ինչ որ տղամարդու ազդրերին։ Նույն կերպ եւ չեմ ուզում նայել ինչ որ տիկնոջ ազդրերին, ինձ կներեք։ Սա դնենք մի կողմ։ Տեխնիկական հարց։ Գիտեք ինչ է ասում հայրը։ Եվ նույնը ես ուզում եմ սառիթ օգտագործելով մեր ժողովրդին առավել երիտասարդներին ասելու։ Ասում է, քեզ մի հարց տամ։ Երբևէ տեսել ես ննջեցյալին կարճ տաբատով, չգիտեմ, բաց ոնց է կանանց զգեստով, բոթասներով կամ հողաթափերով հուղարկավորել։ Տեսել եք այդ զբան։ Դե չէ։ Ինչու ուրեմն։ Հագցնում ենք։ Պարկեշտ կոստյումով, չէ, կանանց սիրուն զգեստով, պարկեշտ զգեստով, չէ, ոչ բաց։ Դե բանը։ Ինչ շրջազգեստներով այդ կարճ, չէ։ Դե չէ։ Իսկ ինչու։ Նախ
Սիրուն չի լինի, ուղղակի Ինչի սիրուն չլինի։ որտեվ այնտեղ էլ չկա արյուն։ Մարդը չկա էլ։ Մարդը կա, նույն մարմինը կա, հոգին չկա, նույն մարմինը կա, այդ մարմինը հոգին չի հակնում այդ Բայց զգեստը։ այդ հոգին որ չկա, էլ այդ Ինչու՞։ մարդը չկա, մնացել է ինչ որ բան իրենից, որը մարդը չի։ Չէ, եթե չկա, ուրեմն այդ զգեստը չէ, որովհետև գնում է տիրոջ հետ հանդիպելու։ Պարոն Որովհետև գնում է հասկացել տիրոջ հետ հանդիպելու։ Ես դու եկեղեցի գալիս ես, բա ինչի համար։ Դու գալիս ես կենթանի տիրոջ հետ հանդիպելու էստեղ։ Ուրիշ բան է, որ այդ մարդը չկա որ մեկը լինի եւ չունենա այդ զգեստը, չունենա այդ կոշիկները, հա, հողաթափով լինի։ Կան այդ սրանք բացառություններ են։ Ես վերջերս ասեմ այդ խստության համար մի հայտնի ֆուտբոլիստ կար։ Ես իրեն զգուշացում եմ տվել առանց իմանալու, որ ինքը լավ ֆուտբոլիստ է։ Շորտիկով եկել էր եկեղեցի։ Նեղվել էր, հետո չէր եկել։ Հետո հասկացել էր, թե ինչի համար։ Եվ եկավ հանդիպեցինք, նախ ասաց, որ ինքը ով է։ Եվ ասաց, տերը, ես շնորհակալ եմ, որ խիստ գտնվեցիր եւ ինձ խիստ բան նկատողություն տվեցիր, խոսեցիր։ Ես ասում եմ հիմա գալիս եմ, որ գիտեմ եկեղեցի դիգամ։ Գալիս եմ ասում եմ նորմալ զգեստով, տաբատով, հետս ունենալով շորտիկը։ Եկեղեցի հետո ասում եմ ես փոխում գնում եմ ասում եւ դրա համար շնորհակալ եմ։ Մարդը հասկացել էր։ Դե լավ տղա է եղել, համել ֆուտբոլիստ սովորը դիսցիպլինա է։ Բայց որոշ դեպքերում եթե անկեղծ լինեմ, նաև իհարկե կա հարգանքը։ Տարրական հարգանքը քո բոլորի ոչ միայն տիրոջ նկատմամբ, այլ որովհետև բացվածքը բնականաբար ես ամենաբաց հագնող մարդկանցից եմ, բայց եկեղեցին չի։ Եվ եթե թույլ կտայեք եւ եթե սառեթը կարելի օգտագործել, խնդրել մանավանդ պսակի խորհրդի ժամանակ, մկրտության խորհրդի ժամանակ, հարսնացուներին, հարսնակույրերին, ծնողներին ես տեսել եմ, եղել եմ առիթի, երբ որ ռեստորանում կանայք դու տեսած կլինեք 2-3 անգամ զգեստ են փոխում։ Գնում են պետքարան, փոխվում են գալիս են։ Չէ՞։ Ես տեսել եմ։ Ես էլ։ Եթե կարողանում են այդ հնարավորությունը ունեն մի ճաշի ժամանակ, ուրախության ժամանակ 2 զգեստ փոխեն։ Կարելի է չէ պարկե զգեստով գալ եկեղեցի, կանգնել աղոթքի, գնալ ռեստորան, Փոխվել։ հագնվել այնպես ինչպես իրենց ամուսինը կամ եղբայրը կամ հայրը թույլ կտա։ Տեր Գրիգոր պարկեշտի մեջ ուսն ու պարանոցը բաց մտնում է, թե չէ։ Դեկոլտեն չէ։ Հիմա ես չգիտեմ այդ դեկոլտեն որն է, բայց ես օրինակ ես իմանանք մի պսակ էր եկել հարսնացուն շատ բաց հագնված։ Եվ ես չարեցի։ Եվ տնօրեն ասում է, հայր ասում է, ինչի չես անում, ես ասում, ասեմ բոլորի մոտ ինչի չեմ անում այս պսակը։ Բա ինչ արեցիք։ Կոստյում սպիտակ գտան, բերեցին, կոստյումը հագավ, շքանել լավ ֆոտոներ չեղավ իր համար, բայց այս կոստյումով սպիտակ կոստյում հագցան ու չէի անի։ Ֆոտոյի մասինը։ Հիմա մեր եկեղեցում հիմա շատ օպերատորներ կամ լուսանկարիչներ այո ասում են, որ այնտեղ խիստ են, այնտեղ արսենիկ մի արեք, որտեղ այնտեղ առանց գլխաշորի չեն թողում։ Բայց առանց գլխաշորի ինչ թողնեն։ Ինչի թողնեմ, եթե ասենք հասնակուրը գալիս է միջև իր, չգիտեմ, այդ ճեղքը միջև որտեղ ասում են, ոնց թողოს սուրբ սեղանի առջև։ Սա պիտի երկյուղ ունենա։ Տիրոջ հանդեպ պիտի երկյուղ ունենան։ Գալիս են այնտեղ, պիտի կանգնեն ախր աղոթքի իրենց զավակները կանգնած են, պիտի միանան, հա։ Ընտիր բան եք է ասում։ Հիմա հարց Տեր Գրիգոր, որոշ դեպքերում, երբ որ գալիս են հարցանքավորները, արդյոք իսկապես հասկանում են եկեղեցով պսակի կարևորությունը, խորհուրդը։ Հասնակավորներ չեմ կարող բոլորի մասին ասել, այդ մեղքից վրա չեմ վերցնի, բայց մենք փորձում ենք եւ ասում ենք, առաջարկում ենք եւ խոսք ենք բացում, որ նորապսակների հետ փորձենք միջև իրենց ամուսնությունը զրույց ունենալ եւ ես հատուկ նաեւ մի նյութ ունեմ գրած, միշտ խնդրում եմ որ կարտան որտեղ իրենց պետք է եւ ասում արեք սիրո բանավեճի, իրար հետ սիրով կռվենք մի քիչ։ Տեսնենք ինչ է եւ մեծ մասը ոչ բոլորը, բայց մեծ մասը գալիս են։ Սիրուն բան եք մտածել։ Չէ, ժողովուրդ ջան, խիստ են իհարկե, այդ հա, բայց չէ, դրա պատճառով չարժի հրաժարվել Սուրբ Զորավոր եկեղեցու զորությունից եւ օրհնությունից իր քահանաներով հանդերձ Տեր Գյուրեղին հիշեցի։ Դե ավելի խիստ մարդ չեմ պատկերացնում, որ մի օր մեր ընկերների երիտասարդներն էին ամուսնանում, երիտասարդ զույգեր շատ լավ անունների չտամ,
10 րոպե, որովհետև խցանում էր, խայտարակ խցանում էր, 10 թե 15 րոպե ուշացան։ Վայ։ 40 րոպե ծեսներ, եւս 40 րոպե դրանից առաջ բանախոսություններ այդ թեմայով ու նաև ընդհանրապես դուք որ ասում ես տերեմ, դու հասկանում ես այդ տերեմը ինչա, որ դու պիտի չդավաճանես, որ դու այ այդ այնքան սրտիս կպել է լավ առումով Տեր Գրիգոր, որտեղ հնազանդի վրա այնքան ուրախանում են տղաները, ծնողները նրանց։ Չեն նրանց հասկանում դա, այդ հնազանդությունը, ես միշտ ասում եմ, ստրկության մեջ չի, այդ հնազանդությունը բարոյականության մեջ է, որտեղ ինքը բարոյապես ասում որ հնազանդ եմ քեզ, որ քեզ չի դավաճանել։ Բայց նույնը Տերն է, նույն հարսը Տերն այդպես է, դեռ ասում ես ամեն պարագային Տեր եւ հնազանդ լինել, Տեր եւ պաշտպան լինել։ Եթե որտեղ մեկ մարմին է, եթե Աստված մի արա սա տղամարդու մի բան եղավ, հիվանդացավ կամ մի խնդիր եղավ, բա ով է Տերը։ Իր մարմնի մի մասն է, չէ։ Ինքն է պատասխանատուն, չէ դրա։ Ես դա սիրում եմ բերել հայրերը հետաքրիր մի բան ունեն, ասում են մենք ունենք երկու ոտք, երկու ձեռք, երկու աշկ, բայց մի մարմին, գնում ես դուրս եկար մեխի վրա մի ոտը, ով է ցավը զգում, ոտքը ամբողջ մարմինը, եւ կասես կորի գրողի ծոցը, ես գնանում եմ ջազվե։ Հա, չէ, ես մի սիրում եմ այդ օրինակը բերել, չէ, վերցնես քո վրա տանում ես ապակինելու։ Ամուսնության խորհուրդը մեծ խորհուրդ է, դրա համար առանձին մի թեմա կարելի է անել։ Ես նոր հղացա այդ միտքը, ես ես խոստանում եմ անել ամուսնական թեմա, ոդկաստ, եւ ընդ որում կարելի է հրավիրել եւ կազմակերպչի։ Օրինակ մեր Արփին հրավիրենք, դե տեսնենք էլի ինչեր են տեղի ունենում եւ պարտադիր հոգեվորականի հետ տանենք այս զրույցը։ Դա շատ կարեւոր սա թեմա է։ Իմ սիրած թեման է։ Հա, տեսակ ոնց մենք գտանք ձեր ուզած թեման։ Տեր Գրիգոր ջան, անչափ շնորհակալ եմ, որ այսօր եկաք։ Քչերը գիտեն, թե դուք որքան եք խուսափում տեսախցիկներից։ Ես միայն քեզ հետ եմ խոսում, ես խնդիր ունեմ բաների հետ, տեսախցիկների հետ կամ չգիտեմ ինչպես են գործում։ Այդ օպերատորներն են մեղավոր, շատ վատ մարդիկ են։ Օպերատորները լավն են։ Ես ուղղակի ներքին բանում եւ անչանում եւ երկրորդ անգամը ես բոլորը գիտեն, որ միայն քեզ հետ է որ հարցազրույցի եմ բանում, որտեվ խնդիր ունեմ, սա էլ իմ խնդիրը, սա էլ իմ ֆոբիան է։ Չէ, ոչինչ, տեսախցիկները վախենալու բաներ են, եթե լինենք անկեղծ, ուղիղ եթերներն էլ, նկարահանումներն էլ, ես ամեն նկարահանումից առաջ մեկը գնում եմ այն աշխարհ ու էլի մասնակի եմ հետ գալիս, որովհետև ծանր գործ է, բայց իմ երախտագիտությունը ձեզ, որ հաղթահարեցիք վախերը ու այսօր եկաք մեզ հետ ձեր ճգնախ պատմություններով կիսվելու։ Ես անընդհատ մոռանում եմ հիշեցնել, որ մենք ունենք donation alerts եւ դուք կարող եք երբեմն, եթե ունեք ցանկություն, ձեր ֆինանսական աջակցությունն ուղղել իմ ոդկասթին, կամուրջներին, ամեն ինչ գնում է նույն տեղը, որովհետեւ ես մենակ իմ ռեսուրսներով մի քիչ արդեն պատրվում եմ, բայց ամենակարևորը չմոռանաք գրել որտեղից եք մեզ նայում։ Գրեք ձեր հարցերը Տեր Գրիգորին։ Մենք կընթերցենք մի առիթով էլի անպայման կհավաքվենք քննարկելու։ Պահոց թեմաների մասին գրեք ձեր երեխաների խնդիրները։ Գիտեք, երկխոսությունը օգնում է հասկանալու, գտնելու լուծումները։ Եվ այդ լուծումները գտնելով ենք նորից մենք դառնում միասնական։ Մեզ վերջին տարիներին անընդհատ անջատում են ողբերգությունները, բայց կար ժամանակ, երբ անգամ ցավը մեզ միավորում էր։ Հիմա անգամ ցավն է մեզ անջատում։ Ու ես չգիտեմ, ես շատ կուզենամ, որ մենք կարողանանք մի օր միավորվել երջանկության մեջ, հաճույքի, գեղեցկության, երկիրը սիրելու, ձեր նշած կարևոր արժեքների մեջ։ Նույն պատարակի գնալիս ամենայիմ սիրած պահը այդ ամբողջական զգալն է, երբ որ ես կանգնած եմ ժողովրդի հետ ու ես ամբողջ եմ, նրանց հետ մեկն եմ։ Ու այդտեղ չեմ քննարկում ով է լավը, վատը, ես ինչ եմ, սիրուն եմ, գեշ եմ, նա կներեք հարուստ է, աղքատ է, չէ, ես ուղղակի այդ պահին այդ ընդհանրական աղոթքի մեջ եմ ու այդտեղ է շատ մեծ ուժ կա, խայտարակ մեծ ուժ կա, զորավոր, որ պատարակի գնացող մարդը, եթե մի քիչ խորագետ է, չի կարող չզգալ։ Շատ մեծ ուժ է։ Հավատքի եւ Տիրոջ ներկայությունը այնտեղ որը մեջ հավասարի ուղիղ երբ որ կանգնած ես այնտեղ հավասարի այդ բառը սերատիրում այնտեղ ես իշքան էլ վատ եմ եղել ճնշման խնդրով կամ չգիտեմ ինձ միշտ Տեր հայրը ասել է փոխայինեմ քեզ ասում չէ միայն հասնեմ հաղորդության բային եւ վերջացած ամեն ինչ
ինչքան էլ վատ եմ եղել, անկա, բայց կանգնել եմ, երբ որ հասել եմ արդեն հաղորդվել եմ տիրոջ մարմնով այլն ու վերջացած ամեն ինչ։ Տեր Գրիգոր, որպես վերջաբան մի հարց էլ տամ, շատ Ամերիկայում երբ գնում եմ պատարագի, այնտեղ եմ այդ ականջս ծակել է միշտ, բայց այստեղ էլ կան որոշ եկեղեցիներում այդ հարցը։ Երբ վերջում օրհնության աղոթք են ասում, պահպանիչ Հայաստանի առաջ միշտ նշում են Արցախը։ Հիմա լիքը տեղեր Ես եղել եմ, նայեք, ես ինքս միշտ եղել եմ, գրեթե ասեմ, այս տարի է որ դադարեցնեմ, որտեղ իմ մեջ մտածել եմ, սա իմ մտածումն անձնական։ Ես միշտ ասել եմ հիշատակել Արցախ, այսքան որ մերոնք դեռ այնտեղ չեն, մենք այնտեղ չենք։ Արդյոք ինձ հիմա բայց Արցախը մեր մեջ է նաև, չէ, Արցախը այդ մարդիկ են, մեր մշակույթն է, ու մենք ինչ գիտենք, ով է այնտեղ։ Սա իմ անձնական չէ, լինելու ենք, ես վստահ եմ, հա, երբ որ լինենք, ապա դա կբաց։ Ես միշտ արել եմ, անկեղծ եմ ասում, եւ անկեղծ եմ ասում, այս տարի որ դադարեցնեմ, բոլորը գիտեն, ուղղակի ես միշտ մտածում եմ, հիմա ես Արցախի համար ինչ աղոթք անում։ Ես մեջ աղոթք անում եմ, որ պիտի լինենք այնտեղ, հա։ Ինձ համար Արցախի անվանարկումը արդեն մարմին ու սիրտ ու հոգի տալն է նորից երազանքին, երկրին, որը կա, փաստացի, հայաթափված, բայց կա, այդ չմոռանալու կարևոր գաղափարին, որտեղ թող այդ ստրեսը ապրի տվյալ պատարագին գնացած ժողովուրդը, եթե դա իր համար ստրես է, ինձ համար դա երազանք է ու նպատակ, ու երբ որ ես լսում եմ իմ քարոզիչ քահանայի, պատարագիչ քահանայի շուրթերից Հայաստան ու Արցախ, ինչպես որ առաջ ասում էր Հայաստան, Արցախ, Սփյուռք, ես այդտեղ ինձ նորից զգում եմ ամբողջ։ Իսկ առանց դրա ոնց որ կիսատ լինեմ, ականջս ծակում, կարող է ես մինչև այդ որ լսել եմ անսովոր է, հնարավոր է դա իմ խնդիրն է, իմ մարդկային խնդիրն է, բայց չգիտեմ, շատ Ես կարող եմ այն իմ անձնական մտածումը կարծիքը ինչի համար եղել է, ոտ իմ բաներս եղել։ Ամեն դեպքում երազանքը պետք է լինի նաև իսկականից ասվող, մարմնական մեկ-մեկ, որ դու տեսնես, ու դա բերում է լավագույն արդյունքի։ Ես այդպես եմ տրամադրված, Տեր Գրիգոր ջան։ Շնորհակալ եմ նորից։ Ես եմ շնորհակալ։ Այս աղոթագիրքը տարիներ առաջ Տեր Գրիգորը նվիրեց ինձ, շատ սիրուն պահեր։ Պատկերացրեք 1935 թվականի Վիեննայում Մխիթարյան տպարանում տպված աղոթագիրք է եւ Գրիգոր Գովրիկյանի Մխիթարյան ուխտից էր ստեղծած աղոթագիրքն է, ուղղակի երկու տող սլացական աղոթքներից դրանով ամփոփենք։ Աստված իմ տուր, որ սքես սիրեմ, սիրուս միակ վարձքն լա, սքես միշտ ավելի եւս սիրել։ Ամեն։ Ահա։ Սեր։ Այսինքն հենց Տիրոջ սեր ու վերջ։ Շնորհակալ եմ, մենք կհանդիպենք, չմոռանաք մեզ փնտրել, գտնել եւ Apple Podcast-ում, Google Podcast-ում, Spotify-ում, Yandex-ում ու YouTube-ում։ Սեղմեք զանգակը, գրեք ձեր մասին եւ հիշեք, որ ինչ էլ տեղի ունենա, մենք սիրում ենք իրար։ Կհանդիպենք։